Ողջույն բարեկամներ, այն ինչ հիմա ես ցույց կտամ, պետք է տեսնի ցանկացած հայ։ Արդեն բաց են կռվում, բաց խոսում են, ինչ են նախապատրաստել, ով է նախապատրաստել եւ ինչի համար։ Այսպիսի բան նույնիսկ ես չէի սպասում։ Լսենք սրան։ Այս մեկ։ Երկրորդը 19 համարյա տարի առաջ, 20 տարի առաջ ես Շուշիի Ղազանչեցոց եկեղեցում գործեր կար, մի ամիս համարյա մտել եմ եկեղեցի եւ եկեղեցում բոլորին ասել եմ, որ քրիստոնեությունը ինքը Հիսուսի հետ հավատքը սուտ է, վերադարձեք միակ Աստծուն եւ հրեական աղոթք եմ արի եկեղեցում։ Լսեցի։ Ինչու մեկը, որ նոց 14 ժամ առաջա դուրս գալի եթեր, բազում մի քանի արդեն եթեր ունեցել։ Ես մի անգամ ուղարկել են ինձ, ես հրեական պրոպագանդիստների չեմ լսում, նույնիսկ եթե նրանք հայերեն են խոսում։ Հիմա պարզ ասում եմ, որ 14 տարի առաջ արդեն մտել է Շուշիի Ղազանչեցոց բանկ եւ հրեական աղոթք արել։ Գալիս էին անվտանգությունից նկարում էին մարդիկ շշմած թե ինչ ա եղել, հա։ 17 տարի աշխատել եմ այդ համակարգում ու մեկ էլ տենց։ Ուրեմն նաեւ դրանից առաջ 17 տարի առաջ դեռ աշխատել այդ համակարգում։ Այսինքն եթե մոտավորապես ինքը պատմում է դեպքերի մասին, որոնք տեղի ունեցել 2006-2007 թվականին, եթե դրանից այդ համակարգում էլ աշխատել է ասենք մի 17 տարի, դա գալիս է 1990 թիվ։ Մոտավորապես։ Այսինքն 1990 թիվ Արցախյան շարժում եւ սա արդեն մտել է համակարգ հրեա, որը հետո պետքա քարոզեն, որ դուք սխալ Աստծո եք հավատում, պետքա վերադառնաք իրենց Յահվեին։ Լսենք շարունակությունը։ Եմ դուրս գալիս այդ ամեն ինչին, այսինքն այն ժամանակվանից եմ կանգնել։ Ու ոչ միայն այդ։ Երբ որ Ղարաբաղում պատերազմը, վերջի պատերազմը Արցախում սկսվեց, ես հենց առաջի օրը, չնայած միջև այդ ես արդեն մամային ասեցի, որ սպասվում է։ Աստծո միջև այդ արդեն ինքը իմացել է, որ սպասվում է։ Եվ ինչ որ մամայի է ասել։ Ինչ եմ ասում ինչ որ, որովհետև հետո ինքը իրան մատնում է։ Երկու հարվածներ ա լինելու, այս մի հարվածը լինելու է այդ Լիբանանում այդ բանը որ տրակեց, հա։ Երկու հարվածներ ա լինելու, մեկը որ Լիբանանում տրակեց։ Ես հիշեցնեմ, որ պատերազմից առաջ Լիբանանի ամբողջ այդ նավահանգիստը պայթեցեցի։ Մի ահռելի ատոմային ռումբի չափ պայթուն էր դա։ Սարսափելի։ Հանգիստ ասում է։ Այն որ եղավ, երկրորդը ասեցի այդ հարվածից հետո տենց Հայաստանում հարված լինել ու պատերազմը սկսվեց։ Ու այդ ժամ իմացել է, այն ինդեղ եղավ, հաջորդը լինելու է Հայաստանում։ Ունագի զանգեցի մամային ու ասեցի, որ այդ Ղարաբաղը դուք պատերազմը դուք տանուլ եք Զանգել է իր մամային, ու ասել է այդ Ղարաբաղը դուք տանուլ եք տալու։ Սրն չեմ ասում ինչ որ մամայի, որովհետև ինքը որ զանգում է մամայի, չի ասում դուք տանուլ եք տալու, ասում մենք տանուլ ենք տալու։ Ստեղ երևում է, որ այդ մաման հորինած կերպար է։ Կամ ինքը իրեն իր մոր հետ չի ասոցացնում։ Որովհետև դա իրեն չի վերաբերվում։ Աստորեն մեկը, որ 1990-ականներից արդեն աշխատել է համակարգում։ Հրեա, ներդրված է եղել։ 20 տարի առաջ սկսել է հրեական աղոթներ կարդալ եկեղեցում, սկսել քարոզել, որ դուք քրիստոնյաները սխալ հավատի հետևորդներ եք, հա։ Ու հետո իմացել է, որ պատերազմ պետքա լինի։ Ո՞վ է սա։ Եվ որտեղից է սա իմացել։ Բայց սա չի ամենակարևորը, գնանք առաջ։ Տանելու, այսինքն հայ ժողովուրդը պարտվելու է։ Արդեն պատերազմից առաջ ինքը գիտեր, որ պատերազմը լինելու եւ հայ ժողովուրդը պարտվելու է։ Եվ Շուշիի Ղազանչեցոց եկեղեցում խփելու են։ Ասեմ, Շուշիի Ղազանչեցոց եկեղեցուն երկու անգամ են խփել։ Այդ խփել է թուրքը, երկրորդ հարվածը Շուշին եղել է հայկական կողմից։ Այդ կիսատ պրատ Իսկանդերով։
Եվ Պարքևը ուդարա ուտելու։ Ու դուք տեսաք, բայց Պարքևի աչքը ինչ է եղել։ Նույնիսկ այդ մանրամասներն է իմացել, որ խփելու են ու Պարքևն էլ ուդարա ուտելու։ Հա։ Վերջը ժողովուրդ ջան։ Ձեզ պատմեմ, որ Հայաստանում իմ ապրած տարիներին, հա, ու հենց այդ առաջի վիդեոներում ինչ էի ասում, ասացի, որ ես ներողություն եմ խնդրում բոլոր իմ Մի խոսքով ինքը պատմում է, որ Հայաստանում տարիներ մոտ 90-ական թվականներից պատկերացեք, ինչքան ապրում 35 տարի 35 տարի առնվազն ապրել է Հայաստանում, աշխատել է համակարգում, իր ընկերներից է պատմում, հետո պատմում է ինքը ինչքան լավ տղա է, ինչքան հերոսություններ արել, փողոցում կռիվներ արել եւ այլն։ Իսկ ամենահետաքրքիրը վերջնամասն է։ Լսենք։ բոլոր այն մարդկանց շնորհակալություն եմ հայտնում, ովքեր որ ինձ աջակցել են։ Ժողովուրդ, դուք Նավասարդինի որպես մարդ, որպես իր հոգով, որպես ուժեղ կերպար լավ չեք ճանաչում։ Իրակով Նավասարդը Կճոյան։ Եվ մեզ ասում է դուք իրեն լավ չեք ճանաչում։ Եվ դրա համար եմ ասում ձեզ։ Եղեք Նիկոլի հետ Լսեցիք։ Եղեք Նիկոլի հետ։ Նորից լսենք։ Որպես իր հոգով, որպես հոգով ուժեղ կերպար լավ չեք ճանաչում։ Դրա համար եմ ասում ձեզ։ Եղեք Նիկոլի հետ, Նավասարդ arczepiskopos Կճոյանի հետ, Վազգեն arczepiskopos Միրզախանյանի հետ։ Միացեք, ազատագրեք Մայրաթորը։ Եկանք հասանք տեղ։ Հասկացեք հիմա ում են ծառայում Վազգեն Միրզախանյանը, ում է ծառայում Փաշինյան Նիկոլը, ում է ծառայում Կճոյանը։ Ուժեղ տղեն, դուք իրեն լավ չեք ճանաչում լա։ Հрьяաները մեզ կոչ են անում, արա մոռացեք էսի, էս մի հատ Աստված կա։ Տերյաց Եհովան։ Ինչ քրիստոնեություն, ինչ բան։ Սխալ Աստծուն եք ծառայում։ Մարդիկ ոչ գիտեին պատերազմ պետք է լինի, հայերը պետք է պարտվեն։ Եվ ասում են, միացեք Նիկոլին։ Հիմա հասկացաք Նիկոլը որտեղից է կառավարվում, այս ամեն ինչը որտեղից է կառավարվում ու նպատակը որն է։ Մենք սխալ Աստծու ենք աղոթել 1700 տարի։ Մի բան, որ հрьяաները չկարողացան ներեն հայերին։ Սնենք էլ ինչ ասում։ Մի նայեք հին աշկերով։ Մարդիկ մի օրվա մեջ անց կարան փոխվեն, հա։ Ձեր այդ նոր աշկերով նույնիսկ մեկը մեկին, ձեր ընտանիքներում ոնց է կանում, հա, նոր աշկերով նայելը, դուք մեկը մեկին ուժ կտաք, հա։ Շրջեք, մի նայեք հին աշկերով, նոր աշկերով նայեք։ Նոր, մոռացեք, ադարատին մի նայեք, մոռացեք ձեր անցյալը, ժողովուրդ։ Մոռացեք ինչի որ դավանել եք, ինչի որ հավատացել եք, ինչի համար որ պատերազմել եք, ինչ ստեղծել եք։ Սա են կարոզում ես այս հրյաների բերանով։ Աստծո համար անհնարին բան չկա։ Դրա համար եմ ասում ձեզ։ Մարդիկ, որ մեծանալով այդ համակարգում չեն դարել կաթողիկոսի նման ու իր այլանդակ մաֆիաների ու մնացածները, ովքեր որ դրսից լավ, հա։ Այդ մարդիկ փորձել են իրանց մեջ այդ մարդը պահել հայ։ Հասկացար ժողովուրդ ջան, ովքեր չեն այլանդակվել կաթողիկոսի նման, մաֆիաների նման, բայց իրենց մեջ մարդ են պահել, դա հենց Կճոյանն ու Միրզախանյանն է։ Որ մի լակոտեն ունի, մի հարեմելեն ունի, որ երկուսն էլ ծառայում են հուդաներին։ Հասկացաք։ Կերպարը պահել։ Կերպարը պահել։ Եվ այսօր երբ որ դուրս են եկել կաթողիկոսին, այդքան իրանք իմանալով հանդերձ թե ինչ մեծ ուժի են դեմ դուրս գալի, դա մենակ կաթողիկոս չէ։ Դուք հասկանում եք դա ինչ է։ Չէ, դուք հասկացեք։ Իրանք չգիտեմ հասկանում են թե չէ, բայց դուք հասկացեք թե ինչ մեծ ուժի դեմ եք դուրս եկել։ Ձեր ուժերով։ Բա։ Նստեմ ձեզ բացատրեմ։ Այն մաֆիոս կառույցները, ովքեր իր հետ գործ են ունեցել, այն մաֆիոս կառույցները, ովքեր որ կիլերների բանակներ ունեն, հա, բացատրեմ։ Բեյրութ պայթացնողը, ցեղասպանություն իրականացնողը 2 տարի շարունակ, եւ կներեք 2 տարի չէ, 70 տարի շարունակ առ այսօր ցեղասպանություն իրականացնողները մեզ
վախեցնում են ինչ որ կիլլերների բանակ ունենալով։ Այն էլ այդ կիլլերների բանակը կաթողիկոսն է ունեցել։ Ուրիշ թե ունենալա ձեր նմանների սատկասած լինեին վաղուց, բացահայտած եւ սատկասած լինեին։ Ջիհուդները մեր մեջ են։ Եկեղեցիներում քարոզ են իրականացնում։ Փաշինյանին աջակցելու կոչել են անում, հետնել, ասում են իրանց ագենտներն ովքեր են։ Մենք արդեն դա բացահայտել ենք։ Բացահայտել ենք, մեր համար ոչ մի նոր բան չասեցիք, ուղղակի որ այսքան բաց կասեիք, ճիշտն ասած, ես մի քիչ դրան պատրաստ չէի։ Այնպես չէ, որ ես չգիտեի, բայց ուղղակի այս լկտիության վրա եմ ես ապշած ուղղակի։ Կամ էլ այնքան վստահ են, որ ամեն ինչ իրենց կոնտրոլի տակ է, որ արդեն կարող են անցնել բացահայտ քարոզի։ Ձեզ տարբեր տեղերում հարցեր են լուծում։ Դրա համար առաջնաստված էլ եմ ասում։ Եղեք միասին վարչապետի Նավաստարդի Վազգենի հետ միասին բոլորը ու վերադարձեք բոլորդ միակ Աստծուն։ Մենք վաղուց մեր Աստծու հետ ենք։ Դու կադաս ֆրֆրաս քո Աստծու հետ, ես քո Աստծուն քփուր չեմ տալիս, ես այդ խասյաթը չունեմ, բայց եթե մի Աստված ասում է դու կարող ես շուրջդ բոլորի մորթես, որովհետև նրան արժանի չեն քո հետ մեկ սեղանի վրա նստելու եւ մաքսիմում քո ծառաները պետք է լինեն, այդ Աստված իմ համար չի կարող լինի Աստված։ Պայմանավորվեցինք, հա, առաջ Աստված։ Ես իմ Աստծու հետ, դու քո Աստծու հետ։ Որտեղ որ բարակա, թող ընդեղել կտա։ Հարցեր կան ժողովուրդ ջան։ Սա այն էր, ինչի մասին զգուշացնում էր պարոն Սարգիս Հասպանյանը դեռ տարիներ առաջ։ 10 տարի առաջ այսպիսի մի ձայնագրություն դուրս եկավ, որը երբ որ ես լսում էի, մտածում էի երևի չափազանցվածության տարեր կա։ Ես հիմա ուզում միասին լսենք ու համատենք այս երկու տեքստերը։ Երբ որ տարիներ անցան, ամեն ինչ վերջացավ, ես արդեն Հայաստան եմ։ Հայաստանից ես 91-ի նոյեմբերին գնացի Արցախ Շահումյանի շրջան, որտեղից հետո Շահումյանի հանձնումից հետո իջանք Մարտակերտ։ Ես 4.5 տարի եղել եմ Արցախում մշտական։ Լեոնիդ Ազգալյանը իմ հրամանատարն եղել, իրեն եմ շատ մոտիկից ճանաչել, շշմելու մարդ էր ինքը։ Ու հենց այդ ժամանակաշրջանում Մարտակերտ 92-ի երևի սեպտեմբեր կամ հոկտեմբեր ու ռադիոյով ինձ են կանչում, որ շտաբ պետք է Ստեփանագերտ մեկնեմ։ Շտաբում ասում են, այս ինչ բանում ֆրանսացիներ են եկել, մի հատ տղա գա իրենց պատասխանալուն, ասում են քեզ լավ է ճանաչում, քեզ հետ ուզում է հանդիպի։ Ես գնա գնացի այդտեղ, այդ ժամանակ կար այս Կարմիր խաչի նման մի հատ տեղ, ուրեմն բժիշկներ առանց սահմանի գազագերբություն, Médecins Sans Frontières, ու այդտեղ ես տեսնում եմ իմ 15-րդ Էրիկին։ Այման 16 տարեկանից գիտեմ, պատատվում ողջակորում եմ, ասում եմ, ինչ ես տեղ գորած մոլորած երար հասել ես տեղ, ասում եմ, քեզ կարոդել էի, ասում եմ, թող, ում կարոդի համար դե այդ չես շարժվի, ասում եմ, արի խոսերիք բան կան, ուրեմն գնում ենք իրենց կետը, ես իրանց կետն աչեմ տեսել, Ստեփանագերտ, այդ բժիշկներ առանց սահմանի, ամար դեղ ունի, անգողին ունի, մանգողին ունի, ասում եմ, 8 հոգանոց դելեգացիոն է, Սարգիս ես տեղ, ասում եմ, ասում եմ, մեզնից ոչ մեկի ինչ բժիշկ է, ինչ որ բուժքույր, ասում եմ, հա, ես կոնե գիտեմ, որ էջ կապ չունես առողջ ամալատյան համակարգ է, իմ տասնարարից է տղան, և ասում է, ինչ ես կարծում, ինչ կլինի ես Արցախի հարցը։ Լսեք, սա 92 թիվն է ինքն պատմում է, իսկ այդ տղու պատմածով ինքը Հայաստանում մոտավորապես արդեն 37 տարի է, պլյուս մինուս 35-37, սա ուղիղ համընկնում է 90-92 թվականին, ես չեմ պնդում, որ սա նույն մարդկանց մասին է խոսքը, կամ նույն մարդու մասին է խոսքը, բայց որ սրանք արդեն եկել ու սկսել էին աշխատել, սա մասին հիմա պատմում է Սարգիս Հասպանյանը և իր խոսքերի մեջ կլսեք այն, ինչ որ մենք լսեցինք այս հաղորդման սկզբից։ Ասում մենք հաղթենք, կմտնենք Բաքու, դու էլ կտեսնես դա։ Ասեց, հա, հետո ինչ կլինի, ասի հետո կլինի այդ, որ մենք ազատ աշխարհ կունենանք, ասում է հետո ասում եմ ինչ ուզում ասել, հետո ասում եմ կդատարկվի, կմնան Բաբուլյանները, որ հարցանում եք այդտեղ դադիկ բաբիկ, կգնաս դու կողքերին կնկարվես, 1000 անգամ կփոշմանես, որ այսքան քրդին կարում ես տապել, սա 92 թվականի աշնան է, այդ ինձ ասածները։
Ասում դուք ձեզ կգոդորեք Արցախ, Հայաստանը բլոկադայի կենտարգվի, կդադարգվի, լրիվ առնակամ կանեն ձեզ ու գասեն էս էր ձեր ուզած Արցախ, հիմա դեսեք գնացենք գերեք ձեր Արցախ ճաշի։ Ասեցի դու սխալվում ես, այդպես չի լինի։ Սա մեզ համար ամենավերելքի ժամկետն է, մենք հասել ենք կուլմինացիոն ելի, մենք հիմա Արարատի քակատն ենք 5165 եւ մեր թոշակը դնում ենք, ասես դուք այդպես ռոմանտիկ կապրեք ախպեր, այդ ռոմանտիզմը կսատկեք բոլորը։ Դրա համար ասես աշխարհի բոլոր գետերում ենք, բայց խելոջ դրանք չեք կարողանում այստեղ մի հատ զինվորի Կուրբայի եւ Կոշիկի հարցը լուծել։ Եվ ինքը ճիշտ էր այդ ամբողջը։ Ասես Սարգիս, դու ուազով եկար, ես տեսա քեզի բադուանով, ռազմական քարտեզ ունես, ասել ունեմ։ Ասես կարող եմ նայել։ Դե ռազմական քարտեզները ասես զալված ռուսերեն քարտեզներ են, չէ՞, բոլոր քարտեզները։ Ոնց է խնդում, որը բռնած խնդում, ասում ինչ կա, ասում էշ է գարա։ Մենք սրանից 10 անգամ ավելի լավը ունենք 3 ամիս ես սրա վրա ասում աշխատանք եմ դարել ինքս։ Ինչպես։ Մենք այստեղ եկել ենք հատուկ նպատակով։ Իգեր, քանի որ 15-երս ես, քեզ խապել չի լինի։ Ասում ճիշտ մեր նման մի հատ խումբ հիմա այդտեղ խրամատից մյուս ադրբեջանցիների մոտ։ Հասկացար։ Եվ մենք այսպես Վրաստան, Իրան, Շրի Լանկա եւ ամենտեղ մենք պետք է իմանանք աշխարհի որ գետում ինչ է լինում, ինչ է ուժերի հարաբերությունները, դրանից ինչ օգուտ, ինչ վնաս, ինչպես եւ այլն եւ այլն։ Քանի որ ասում եմ մենք Արցախ նախքան գալը ուսումնասիրել ենք տարածքը, հիմա ասում է երևի դու Մարտակերտի շրջանն ես, չէ՞ ինչքան ժամանակ ես կա։ Մեզ ավելի շատ ինֆորմացված է Մարտակերտի գյուղերի մասին, խաղ ժամանակ, հիմա ժամանակ, քան դու։ Պատկերացնում ես դու այդտեղ ես ապրում։ Պատկերացնում եմ։ Ասում է, դու հասկանում ես, չէ՞ մենք դա ինչու ենք անում, ասում է հասկանում եմ, ասում է մենք ստիպված ենք դա անել, մենք ուրիշ ճար չունենք, հասկացար, իրոք ուրիշ ճար մենք չունենք, հիմա Իսրայելում ասում է լծվել են Ադրբեջանից եկած հրեաները, ինքն ասում, Վրաստանից եկած հրեաները, Սովետը փլուզված է, ուրեմն Շարանսկի անունով մարդ կա, գիտես կուսակցությունն է, որ ինքն է որոշում է, Սիանետյան որտեղ տրավ, կտալ ասում է, ռուսա հրեական դիասպորա, իրենց սպիսքը որոշիչ տեր ունի, Իսրայելի քաղաքականության մեջ, շատ լուրջ տեր ունի, ամենամեջտեղում է մարդը, որյան թեպում է, դյանը մեղցունում են դրությունները, ոչ մի խնդիր չի կա, Ռուսաստանի հրեաները, ոնց որ թուք բոլորդ էլի, ոչ մի տարբերություն, մտածել իմացող հատվածը, ասին սովետ որ ապրել է, 70 տարվա սովետը, չէ, շատ էական բան է, հոմոսովետիկուս սված բանը, ոնց որ մետ մեքենա լինել է եսած, չէ, գարուցված։ Ես ազգային քրատարանում մի հատ նյութ եմ ման գալիս, նյութ ման գալուց գտնում եմ Մենախեմ Բեգինի հարցազրույցը, Իսրայելի վարչապետ Մենախեմ Բեգին, 1985 թիվ հարցազրույցը, դեռ Արցախյան շարժում չի գա, Սովետում։ Մենախեմ Բեգինը ռուս լրագրողին ասում է Լեռնային Ղարաբաղը հրեական հող է, դա մեր սրբության սրբոցն է, մեր գորիզն է, և դա ինչ հայերին է պատկանում, ինչ ադրբեջանցին են, ես ունեմ ռուսերենը, հայերենը, լինքով, բանով ծանրադազին ուղարկեմ, պրոբլեմ չի կա, թերմալ ունեմ։ Հայաստանում է դպակրվել, Հայաստանի Հանրապետական կուսակցության, ուրեմն Հանրապետական անունով թերթ Աշոտ Նավասարդյանը, 92 թիվ, դպակրվել է սոտվածը թարգմանաբար, սովետ տեսնիկ է ինչ է մի հատ թերթը, չէ՞։ Հարցազրույցը շատ երկար է, ամբողջ իհարկե չեմ տնի։ Ասելիքը մի բանի մասին է, որ դեռ այն ժամանակվանից տարբեր ծառայությունների տակ, տարբեր խմբավորումների տակ, մասնագիտությունների տակ հրեաները լցվել են Հայաստան եւ Արցախ, ընդ որում երկու կողմից, իրավիճակին նախ մանրամասն տեղեկանալու համար եւ իրենց նախորդ գծած ծրագիր իրականացնելու համար։ Այն ժամանակ իհարկե իրենք չեն կարող կասեցնել հայկական բանակի գրոհը, որովհետև չկար Ադրբեջանի կողմից անպատասխան ներուժ եւ կառուցվածքային հնարավորություն, որ Իսրայելը օգնելով դրանց կարողանան ինչ-որ մի բան անել։ Բայց անցան տարիներ եւ Ադրբեջանի զինելու եւ այս ամեն ինչ իրականացնելու գործում նա կարողացան լուրջ միջամտություն ունենալ եւ այսօր էլ փաստացի իրականացնելով այն ինչ որ դեռ այն ժամանակ իրենք խոսում էին հիմա մեզ կոչ են անում մեզ աջակցել Փաշինյան Նիկոլին, հրաժարվել քրիստոնեությունից, մի խոսքով կազմալուծել Հայաստանը։ Սա է։ Սարգիս Հացմանյանի այս հաղորդումը 10 տարի առաջ է եղել։
Ու ինքը պատմում է 92 թվականի դեպքերի մասին։ Այսինքն 10 տարի առաջ Փաշինյան Նիկոլ էլ գոյություն չուներ, այսինքն ինքը կար, բայց իր ողորմելի գոյության մասին ոչ մեկ չէր մտածում, եւ երբեք չէր մտածում, որ մենք 10 տարի հետո պետքա վերադառնանք այս խոսքերին։ Ես այն ժամանակ որ լսեցի, մտածեցի լավ։ Մի խումբ է եկել ռոմանտիկների, մեզ ասում ռոմանտիկ, հա, կարող է իրանց երազանքն է Արցախը գրավել կամ Ադրբեջանում ունենալ հрьяաների համար հարմար տարածքներ ապրելու, դե կան, չէ՞, Գորնի Եվրեներ, տենց են իրանք կոչում։ Կարծեմ թաթերին են դրանք, թաթեն այլ դրանց ասում։ Ինչ որ է, իրանք իրանց համար ապրում են, հա, ու վատել չեն ապրում։ Բայց այսօրվա այս վիժվասի խոսքերը ես ուզում եմ իրան ուղղակի վերադարձնել մի բան։ Դուք շատ բան կա աշխարհի վրա որ ուզում եք անեք, ըստ ձեր հավատքի, դուք դեռ 2 տարի առաջ պետք է արդեն դատարկած լինեիք Պաղեստինը, բայց ոնց որ դուք չեք կարող դա։ Ես որ ասում եի Արցախի դատարկումը սա ընդամենը փոստական քայլ էր աշխարհի ռեակցիայի վրա, ընթացքի վրա, եւ ընդամենը 2 շաբաթ հետո սկսեցին իրանք նույն բանն անել, սկսել ավելի մեծ մասշտաբներով հենց Պաղեստինում։ Դա պատահական չէ, աստորեն։ Իմ ինտուիցիան տեղից չխաբեց։ Եվ այս ամեն ինչու հետևում կանգնած է նույն ծրագիրը, նույն մարդիկ, որքի տարբեր դեմքերով, տարբեր դերակատարներով։ Հիմա պարզա էլ հարցեր կա, թե Փաշինյան Նիկոլը ումա ծառայում, ում ծրագիրներն է իրականացնում եւ ամենակարևորը, ում ձեռքով եւ այս գործիքակազմը Հայաստանում դրա ովքերն են։ Եվ նույնիսկ սրանք գովազդում են ուժեղ տղա Կճոյան, Նավասարդին, տեսնի նայեք ինքը ուժեղ տղա է, մյուսը, այն վիրահայոց նախկին այլասերվածը ոսե ընկերոջ կնոջներ բռնաբարել, հա։ Գիտեք ինչի է իրանց համար սա նորմալ, որտեղ սա նորմալ է իրենց համար։ Իրենց համար սա նորմալ է։ Ամերիկայի Միացյալ Նահանգներում ինչքան չասեմ բոլոր, չդատված պետոֆիլ կա, հրյա է, եւ փախել է Իսրայել։ Ինչու է չդատված, որովհետեւ ինքը Իսրայելում է։ Այսքան բան։ Ես ասեմ ավելին, աշխարհի ամենապոպուլյար պորնո կայքերը պատկանում են հենց իրենց։ Նորում դրանցից ամենապոպուլյարը էս վերջերս իմացել, պատկանում է ոչ միայն իրենց, այլ սրանց մեջ բան կա, չէ՞, օրթոդոքս հրյաներ կան։ Դուք պատկերացնում եք, այդ պորնո կայքը պատկանում է օրթոդոքս հրյային։ Աշխարհի այլասերման եւ սարսափելի գործերի բոլորի հիմքում կանգնած են փաստացի կոտորածների, ցեղասպանությունների ու իրանք չեն թաքցնում։ Ու կոչ են անում հայ մարդուն այսօր աջակցել սեփական ցեղասպանողին։ Վստահ եղեք, որ sense բաներ քարոզել են նաեւ 15 թվականին։ Օգնեք, աջակցեք Թայլատ Փաշային, որ վերջնական իր գործի իրենց բոլորի նպատակները։ Չէ՞ որ այն ժամանակ էլ մեծ Իսրայել ստեղծելու նպատակներ կար։ Իմիջիայլոց իրանք մոտ այդ հարցով գնացել են Սուլթանի մոտ, որպեսզի տարածք գնեին իրանից, Սուլթան ասեց, ես իմ տարածքները չեմ վաճառում, իմ ժողովուրդը ինձ չի հասկանա։ Դե Սուլթանին բան չմնաց։ Դրանից հետո իրան երի թուրքերի ձեռքով հեն էլի իրանց, դրանց մեծ մասը են Սալոնիկի բաներ են, հրեաներ էին, երի թուրքերի ձեռքով գահ ընկեցավեց Սուլթանը, իրանց մերժելուց հետո, ընդ որում իրանց մերժեց նաև Նիկոլայ II-ը, առաջի համաշխարհային պատերազմի ժամանակ իրանց, երբ որ գնացին Ռոթշիլդներից փող ուզելու Նիկոլայ II-ը, Ռոթշիլդը պայման դրեց, ասաց կտամ, ներողություն, JP Morgan-ը, մյուս հրեանի շտաբերություն, ասաց կտամ, եթե քո մոտ հրեաներին ազատություններ տաս, ասաց փողը ինձ պետք չի, ոչ միայն ինքը փող չտվեց, այլև 8 հրեա ուղարկեց, մեկի գլխավորությամբ, իհարկե դե գաղափարականը Տրոցկին էր, մյուս հրեա, եւ ոչ միայն Ռուսաստանը պարտվեց այդ պատերազմում, այլև ինչ որ եղավ Նիկոլայ II-ի հետ, բոլորս գիտենք։ Հիմա հերթը մերն է։ Ես չեմ ուզում գոռամ մեր վերջը եկել է, ես բոլորովին այդ կարծիքին չեմ։ Գիտեք ովքեր են պարտվում, ովքեր հստակ չգիտեն իրենց թշնամին ով է։ Իրենք հստակ չգիտեն ինչեր են իրենց դեմ աշխատում եւ ոնց են աշխատում։ Իրենց թշնամին, այսինքն մեր թշնամին, այս դեմքով ներկայացված այս վիճվածքն է։
որ իրականացնում է սրանց ծրագրերը։ Ու արդեն ինքը լայնամասշտաբ անցել է հենց եկեղեցու դեմ արշավի։ Ինչու ենք մենք քրիստոնյա։ Ընդամենը որովհետև Տրթատ թագավորը հրովարտակ է ստորագրել։ Հիմա ուզում ասի, եթե Տրթատ թագավորը կարող էր հրովարտակ ստորագրել, մի հրովարտակ էլ ես եմ ստորագրելու, այդքանով մենք էլ քրիստոնյա չենք։ Հասկացաք, ու սա պատմում է, որպես ինքը կատարյալ քրիստոնյա, ինքը չի հանդուրժում այն բարքերը, որոնք այսօր կան եկեղեցում, չնայած իր գործիքակազմը ավելի այլասերված է, քան ինչ որ մենք ունենք։ Բայց մյուս կողմից ասում է, ո՞նց դարձանք մենք քրիստոնյա, որովհետև հրովարտակ ընդունեց։ Ես սրան ուրիշ պատասխան կա, ես մի հատ սա եմ ուզում մի հատ նայենք իր հետ, հա։ Պատմությունը իր պատասխանը տվել է, սա նայենք։ Սիրում եմ բոլորիդ եւ խոնարհվում եմ ձեր առջև, ասում էր Ներոն կայսրը, որը այրեց Հռոմը, մեղքը գցեց քրիստոնյաների վրա եւ խաչել տվեց բազում քրիստոնյաների, իսկ կանանց եւ երեխաներին նետեց կրկեսի գիշատիչ կենդանիների առաջ, որ հոշոտեն։ Սիրում եմ բոլորիդ։ Հիշեցնեմ Ներոնը ինչպես ավարտեց Փաշինյան Նիկոլ։ Ես քեզ իմջալոց պատահական է թե ոչ պատահական, գուցե էլի ինտուիցիա է ստեղ աշխատել, ես քեզ այն առաջին օրվանից նմանեցրել եմ ու կոչել եմ հայկական Ներոն, եթե հիշում եք։ Ասենք սա ինչ էր ասում։ Եվ ձեր մեղքերը վերցնում եմ ինձ վրա, ասում էր Ադոլֆ Հիտլերը, որը մեղքերը վերցնում եմ բոլորիդ եւ որ հոշոտեն։ Սիրում եմ բոլորիդ եւ ձեր մեղքերը վերցնում եմ ինձ վրա, ասում էր Ադոլֆ Հիտլերը, որը միլիոնավոր մարդկանց գլուխ կերավ։ Սիրում եմ բոլորիդ, ասում է Նիկոլ Փաշինյանը, բայց նրա սիրո պտուղների մասին խնդրեմ դուք վկայեք։ Այո, նրա սիրո պտուղները լեզու չի պտտվում ասեմ, բայց դիակի տեսքով է արտահայտված։ Այո, որտեղ սա սեր է դրսևորում, այնտեղ իր հետևից մենք դիակներ ենք հանձնում հողին, կամ նույնիսկ չեն կարողանում հանձնել հողին։ Ինքը սիրում է բոլորին։ Այո։ Եվ իրեն աջակցության կոչ են անում մեզ քրիստոնեությունից հրաժարվելու կոչ անող եւ իրենց խայտարակ ասուն դավանելու կոչ անող հրեաները։ Այո։ Հասկացաք սա տերերը ովքեր են։ Սա նայենք։ Ես ուզում եմ Բերլինում ապրող մեր ընկերներին ուղղակի զգուշացնել, ես այդ մտագտնեմ հոդվածը, հեսա, որ Նիկոլ Դավաճանը գալիս է Բերլին, ընդունեք նրան, դեկտեմբերի 9-ին 4 PM, ցերեկվա 4-ին, ինքը լինելու է Բերլինում, Բերլինի ոնց որ թե փորձեմ հասնել հասկանալ որտեղ է սա, Bundeskanzler AMT, երևի տենց, դուք ովքեր կարողանում են, ովքեր կհասկանան ես հասցեն, հա, նայեք, ես չգիտեմ սա ինչ-որ միջոցառման անունա, թե վաննա, հասցենա, հեստե հասցեն կա, Willy Brandt Strasse, հա, Strasse 1, մի խոսքով, երևի հասկացաք որտեղ է, գալիս է դիմավորեք Նիկոլ Դավաճանին, մի թողեք, որ հանկարծ իրան մենակ զգա, դիմավորեք, Միջինք արդեն որոշել է, որ Հայաստանը քրիստոնյա դառնա, ընդամենը մի հրովարտակով, եւ առաջարկում է, քանի որ տենց է, հրովարտակով կարելի է քրիստոնյա դառնալ, ինքն էլ ուզում է հրովարտակ ընդունի, որ սրանից հետո պատահականներից առաջ պետք է անցի հիմնը, եկեղեցուն պետք է կախվի հայկական դրոշը, մի խոսքով, եկեղեցու ապականումը ոնց ալում, սարքել ուղղակի մի հատ հիմնարկի օֆիս, իր պատկերացումով դարձնել հիմնարկի օֆիս, բնականաբար ոչ մեկ չի գնում օֆիս աղոթելու եւ օֆիսը ոչ մի նորմալ մարդու համար չի կարող սրբավայր լինել։ Եվ սրա պատասխանը տվել է ուղիղ մեր վրթանես
Տեր Վրթանեսը հիշեցնեմ ինքը քահանան որի տուն էին մտել գիշերով հայ չեկիստները ահաբեկելով ընտանիքի բոլոր անդամներին ես ասեմ որտեղի բյուրականի քահանան եւ ինքը ասում է եթե տենց է ուրեմն եկեղեցիների բակում եկեք Արցախի դրոշ դնենք լրիվ օրինական եւ տեղին առաջարկ Արցախի դրոշը դնենք ու Արցախի հիմնը հնչեցնենք եկեղեցի բակում բայց ոչ եկեղեցու ներս այնպես որ ես միանում եմ Տեր Վրթանեսի կոչին հա ներին պետքա իր լեզվով պատասխանել երեք ես հաղորդման ժամանակ ասացի որ այդ պատարագի ժամանակ նկատվել է կյանքի խոսք աղանդի ղեկավար Արտուրը Սիմոնյան բարձում է որ Արտուրի Սիմոնյան մեկին մեկ նման է Շիրակի մարզի ԱԱԾ ղեկավարին վարչության պետին այսպեսի նմանություն կա իրանց մեջ մի կողմից լավ է որ ինքը չի այսինքն մենք չունենք այն դեպքը նախադեպը երբ որ ուրիշ կրոնական կազմակերպության ղեկավարը գալիս մասնակցում է այլ կրոնական կազմակերպության նվաստացմանն ու պրծմանը բայց դե միած մեծ բայց կա դե ուզում եմ որ դուք նույն ձև հեչքեք որ ձեր կրոնական կազմակերպությունը դատապարտում է այն ստորագույն քայլերը որոնք պիղծը իրականացնում հայկական առաքելական եկեղեցու նկատմամբ որովհետև իմ ունեցած տվյալներով սա էլ խնդրում եմ հեչքեք որ ամբողջ աղանդը աջակցում է Փաշինյան Նիկոլին որովհետև ասում են Արտուր Սիմոնյանը ասում է Փաշինյան Նիկոլը դա Աստծո ներկայությունն է երկրի վրա Հայաստանում ես ես պետք է ասեմ որ նման բաներ ասում էին բոլոր ռուսական ցարերի մասին հա որ նա բոժի պամազեննիկ Այս абսուրդը իրանց մասին էին ասում խնդրում եմ դա էլ հերքեք որ ձեր մոտ այս բան չկա խնդրում եմ դա էլ հերքեք որ դուք աջակցում եք իբր այս ճիվաղին եւ ասեք գիտեք ինչ մենք նորմալ կրոնական կազմակերպություն ենք այն ինչ որ ասում են մեր մասին այս այն ինչ որ ես հիմա նկար բանը մեջբերեցի սուտ է որովհետեւ եթե դա սուտ չի փաստորեն ձեր ու այն հրեայի նպատակները գալի հատվում է, հա, ոնց որ։ Հա։ Որոնք մեզ ասում են մի տեսակ ոնց որ դուք սխալ Աստծո եք բան աղոթում, հա։ Մոլորվածներ։ Կարող դուք եք նույն ասում աղոթում։ Ես չգիտեմ, ինձ ասում են դուք քրիստոնյա եք։ Բայց խնդրում եմ այդտեղ էլ բացատրություն տվեք, որովհետև եթե հասել ենք այդտեղ, էլ այդ բոլոր հարցերը պահանջները, պատասխաններ է ուզում։ Այսօր Շիրակի թեմի մեր քահանաները մաքրագործման միջոցառում են իրականացրել պատարագ 7 վերքում մաքրագործման ների ինչելս մեկը գտել է ները ինչա ները բհերզեբուխն է ները նույն սատանան է բանսարկում իրան տարբեր ձևերով են ներկայացել Աստվածաշնչի մեջ եթե մեկը չգիտի ները ով է նույն բանսարկում նույն սատանան տարբեր ձևերով են ասում եւ սատանու օկուպացիայից հետո աստորեն այսպիսի ծես են իրականացել մաքրագործման ծես եկեղեցում շատ ճիշտ բան է իմիջիալոց հոգեվոր իմաստով տարի մեկ անգամ իսկ ցանկալի է երկու անգամ ամառը եւ ձմեռը կամ գարուն եւ աշուն ձեր տներում ուղղակի խունկ ծխեք աղոթեք եթե նույնիսկ չեք աղոթում սովորություն չունեք ուղղակի այդ օրը լավ երաժշտություն լսեք լավ բաներ ցանկացեք իրար Սա էլ բան է, ծեսա, սա է ծեսա, որտեղ խունկ իր մեջ շատ հետաքրքիր բան ունի, հանգստացնող, մաքրող, հակամիկրոբային նույնիսկ բաներ ունի, հատկություններ ունի, իսկ բարի խոսքը, լավ երաժշտությունը փոխում է տան մթնոլորտը, ինչը որ անում է աղոթքը, գիտեք, տարբեր մշակույթների մեջ այդ հարմոնիային գալիս են տարբեր ձևերով, մեկը մեդիտացիայով է գալիս, մեկը ուղղակի լավ երաժշտությունով է գալի, մեկը աղոթելով է գալի, խունկ ծխելով է գալիս, բայց տարին գոնե երկու անգամ մեր տները լիցքաթափելու հա անհրաժեշտություն ունեն։ Իսկ ես իմ տանը ավելի հաճախ եմ անում, որովհետև ես օրական այդքան բան որ խոսում եմ այս ճիվաղից, դրա կարիք ավելի շատ է լինում, քան տարին երկու անգամ։
Այնպես որ լիցքատապման ծեսեր արժի որ դուք էլ անեք ձեր տներում։ Ես ուզում եմ սրա դեմքին նայենք եւ հիշենք երեկվա Նիկոլ Փաշինյանի դեմքը եկեղեցիուց դուրս գալուց։ Հա, ինչքանով որ մեզ տեսեք ինչքան նամակներ եմ ես ստանում։ Վայրկյանների ընթացքում ես չեմ հասցնում կներեք, եթե ես չեմ ասում ձեր նամակներին պատասխանել։ Դուք եւի առատությունը տեսնում եք։ Ես նույնիսկ հաղորդման ժամանակ իմ այդ նամակները ստանում, ես դիպված փակում եմ, որ ես կարողանամ հաղորդումները շարունակեմ։ Երբեմն պատասխանում եմ, հասցնում եմ, երբեմն չեմ հասցնում պատասխանել։ Դա նանից չի, որ ես այդ նամակները արհամարում եմ։ Ուղղակի ինքներդ եք հասկանում։ Ժամանակի առումով չեմ կարող տեղավորել։ Ես ես հիշեցնում եմ նորից, որ մեր հաղթանակի համար իմջալոց ինչա հաղթանակ է, հիմա խոսենք էլի։ Չարը երկրի վրա միշտ եղել է ու լինելու է։ Հարցը չարի ներկայությունը չի։ Դու չես կարող չարին ոչնչացնել։ Այդ բալանսի մեջ դու չես կարող խառնել։ Մեր նպատակը դրան նեյտրալիզացնելն է։ Որ թույլ չտալ, որ չարը ղեկավարի մեզ։ Հասկանաք, մենք պետք է շատ լավ հասկանանք ինչ է նշանակում չարը։ Ես ասեմ հաղթանակ, ես նկատի ունեմ մեր ակտիվացումը, լավ մասի, դրական մասի ակտիվացումը, որ չարը տեղ չունենա մտնելու։ Չարը ո՞նց է մտնում, գայթակղություններով, բամբասանքներով, խառնակցությամբ։ Նիկոլ Փաշինյան, նայեք։ Իր գործունեությունը միատ նայեք 7 տարվա մեջ, երբևէ կառուցողական տեքստ լսել եք իրենց։ Բամբասանք, բանսարկություն, բերզեբուխնա, բանսարկումն է, էլի սատան։ Հիմա ես ուզում եմ երեկվա իր դեմքը հիշեք պատարակից հետո, հիշում եք, ու սրա դեմքին նայեք։ Ձեզ ինչ է ասում այս դեմքը։ Իսկ սա դեմքի հետևյալի մասին է, ինքը մեզ համոզում է բոլորիս, որ արտադրության նախարարն է սա, որ Միքայել Սրբազանը, որը վիրահատության կարիք ունի, ինքը պրոբլեմ չունի դրան, ուղղակի իր փաստաբանները պետք է ընդամենը դիմեին դրա համար։ Իսկ փաստաբանը տեսնելով սա, ուղղակի խելագարվում է, ինչի համար, որովհետև օրեր, շաբաթներ շարունակ ինքը ամեն օր դիմել է ու մերժում է ստացել։ Բայց այս դեմքով հրեշը, ինչպես նկատել եք, սրանք ոնց որ բոլոր ուռածն են հարցազրույց տալուց առաջ։ Նույն դեմքով են կանում։ Բայց այդ դեմքը անտարբերությունից բացի ոչ իման ցույց չի տալի։ Չկա այս դեմքի մեջ ինքնավստահություն, չկա այս դեմքի մեջ հաղթանակացի հանգստություն կամ բավարարվածություն։ Սրա ու Նիկոլ Փաշինյանի երեկվա դեմքի արտահայտությունները հուշում են մենակ մի բան, որ որքան էլ որ սրանք մեջտեղ են մտել իրենց աջակցությունով եւ արդեն քարոզում են բացահայտ, այսինքն նույնիսկ հարկ չեն համարում, հա, ասենք դա թաքցնել։ Կամ սրանք արդեն ճարահայտ են մտել այս խաղի մեջ, բացեի բաց, մտածելով որ իրենց կարող լսող լինի, կամ կարող է հայտարարություններով իրենց բջիջներն են ակտիվացնում, գիտեք չէ՞, ոնց են ակտիվացնում այդ բջիջները, սենց հարցազրույցներում նաև։ Չկասկածեք, որ Հայաստանում կան սրանց բջիջներից, որ այս բանը հաղորդումը տեսնելուց իրանք ակտիվանում են, արդեն գիտեն, ամեն մեկը իր նախորդ խնդիր ունի, որտեղ ինչ պետք է իրականացնի։ Դա կարող լինի տերակտ, դա կարող լինի քարոզչություն, դա կարող լինի, չգիտեմ, ամեն ինչ, պրովոկացիա, ամեն ինչ կարող լինի։ Այս գործիքակազմը իրանք ունեն եւ օգտագործում են շատ մասնագիտորեն։ Բայց հիմա ես ուսա հայտարարությունն եմ նայում, խաղի մեջ մտնելն եմ նայում եւ սրանց դեմքի արտահայտություններն եմ նայում։ Ենթադրում եմ բան, ռեսուրսը չի երիքում, ծրագիրը չի գնում իրանց ուզած ուղղությամբ եւ բացահայտում են իրենց դեմքը եւ կոչ են անում իրանց բոլոր օջախներին ակտիվանալ։ Այս երկրվա մեջ իհարկե մենք տեսնենք, ել ինչ նոր օջախներ են ակտիվանում, բացի եղածներից, հա, ու մենք կփորձենք ընդհանուր պատկերը տեսնել։ Հիմա ես սրանց ու սրանց աջակիցներին պարզ ասում եմ, ձեր հետ ինչա լինելու։ Այն որ իրաց թվում է ընդամենը իրանք մի քանի թուլափայ ստանալու դիմաց են իրանց երկիրը դավաճանում ու իրենց ոչինչ չի սպառնում։ Ես ես ընդամենը այդ տխմանը ցույց եմ տալիս, սա ուրա ձեզ բոլորին տանում։ Սա ընդամենը կոռուպցիա չի, սա ընդամենը իշխանություն պահել չի։ Ես չգիտեմ, ասենք դրանց ինտելեկտը կբավարարի այս ամեն ինչը հասկանալու։
համար։ Ամեն դեպքում Արամ առաջինը աջակցության եւ նրանց Նիկոլի գործողությունները դատապարտելու հայտարարությունով է հանդես եկել, սա էլ լավ նշան է, որ մեր Անտիլիասի թեմը, ինչպես Երուսաղեմի թեմը, կաթողիկոսին աջակցությամբ են հանդես գալի։ Բայց ես ավելին կուզենայի տեսնել Անտիլիասի թևից, կամ ընդամենը այս հայտարարությունը։ Ինչու՞։ Եվ ինչ կարող է անի Արամ առաջինը, որ չի անում առայսօր։ Արամ առաջինը դասական սփյուռքի, ասենց ասեմ, կաթողիկոսն է։ Դասական սփյուռքի մեջ է մտնում հայկական ավանդական բոլոր միություններն ու կուսակցությունները, որոնք իրենց ռեսուրսներով եւ մարդկային եւ նյութական եւ մեդիա ռեսուրսներով կարող էին մի քանի անգամ առնել ու ծախել Նիկոլ Փաշինյանին եւ Հայաստանը։ Ասենք եթե նրանք լսեն Արամ առաջինի կոչը, ոչ, ասենք օրինակ, վաղը ճիվաղը լինելու է բանում, Բերլինում։ Հենց հիմա ասում եմ, Բերլինում հաստատ դաշնակցությունը կամ մնացած դասական սփյուռքի կազմակերպությունները ունեն իրենց օջախները։ Հիմա այս հրեան ո՞նց է ակտիվացնում իրենց օջախները։ Այս նույն օջախները ունի նաև Անտիլիասի թեմը։ Եվ ոչ միայն Անտիլիասի թեմը, սա ունի նաև հայրաքելական եկեղեցին։ Բոլորը ունեն այս օջախները։ Հարց, ինչու չեն ակտիվանում։ Վաղը արդյոք ճիվաղին, այսինքն հիշում եք մի անգամ Սերժ Սարգսյանը երբ որ բաներ ինչ ֆուտբոլային դիվանագիտություններ, սկսե բանակցնել այն բախա Գյուլի հետ, մի օրվա մեջ ամբողջ սփյուռքը ուղղակի վռնդեց Փաշինյանի այն ժամանակը Սերժ Սարգսյանին Ամերիկայի Միացյալ Նահանգներին։ Անենց ակցիաներ եղավ ամբողջ Ամերիկայում, որ Սերժը հետևի ոտերի վրա կանգնեց, այն արջևի ոտերը բարձրացրեց վերև։ Սա համեմատես Սերժի 0 է։ 0։ Արդյոք Բերլինում այս մեր ընկերները, որոնք նախաձեռնել են այս միջոցառումը, դա իրանցից բացի եւ նրանցից բացի, ովքեր այսօր լսելով կգնան Բերլին, ժամը 4-ին ճիվաղին նե կդիմավորեն, արդյոք մյուս կառույցները կակտիվանան։ Հիմա վերադառնամ Արամ առաջինին, հարգելի Արամ առաջին։ Ձեզ ենք սպասում։ Ձեզ ենք սպասում, սրանցից ոչ մեկ իրավունք չունի սփյուռքում ոչ միտեղ ոտք դնելու։ Ոչ մի սփյուռքի մեդիա իրավունք չունի սրա օգտին կարող անելու, ինչպես անում է ամբողջ Լոս Անջելեսի մեդիան։ Ես չեմ հավատում, որ դուք չունեք այն լծակների դու ռեսուրսները, որ դուք կարողանաք մեդիա տարածքում փակել, ասենք, դրանց բերանը։ Գոնե բան ստեղծել, ալտերնատիվ ստեղծել։ Չեմ ասում աշկելել դրանց խոսալը։ Չէ, ես դա մասին չեմ ասում։ Գոնե մեդիա ալտերնատիվ ստեղծել։ Ոնց կարող է մի հատ ասենք շիզոֆրենիկ ընդեր չգիտեմ դա Ալեջանը ինչ են քրիստիկա, ասում են լետելա, չէ, բանից, կյանքի խոսքից։ Ասենք ոնց կարող է դա ավելի շատ լսող ունենա իրան, իր որակի, քան ասենք հայկական դասական սփյուռքի ավանդական կուսակցության հետևորդները, դաշնակցությունն, չգիտեմ, AGB-ն եւ այլն։ Ես գիտեմ բոլորը ենթարկվում են եւ մեծ հարգանք ունեն առնվազն ձեր նկատմամբ։ Դա համար ես ասում, այս հարցանից կոչից բացի ես ավելի լուրջ գործողություններ եմ ակնկալում ձեզանից։ Հիմա այս նկատին եմ ուզում ուշադրություն դարձնել, քլես կերած խմած տղեկին նայեք։ Ամեն մեկը տեղում ոտի վրա մի հատ լավաշով, մի հատ գար կարա ուտի։ Վստահ եղեք, ախորժակից ոչ մեկ չի բողոքում, ոչ էլ ասենք ֆիզիկական տվյալներով կներվեն, այդ գարին տեղում հան ասենց կտոր անեն, համել հումում ուտեն, մի հատ լավաշով։ Հիմա սրանց եմ ուզում հարցնել։ Դուք գոնե տեղակ եք ձեզ ինչ են անում։ Ինձ թվում է, էսի լսելուց հետո դուք պետք է սկսեք դրա մասին մտածել։ Վաղը ձեզ թլպատելու են առնվազն։ Դուք էլ քրիստոնյա չեք կարող լինեք։ Ձեզ դրան են տանում։ Որովհետև այն ինչ որ տեսնում եք այդ եկեղեցիները, այդ քահանաները, այդ ամեն ինչը խանգարում է։ Խանգարում է մի քանի միլիոնանոց ազգին։ Եվ իրանք պարզ ասում են, պարզ աղոթել են Շուշիի
վանքում ու հələ կոչ են արել հրաժարվել ձեր սխալ հավատքից։ Դուք տեղյակ եք, թե այսօրվա ձեր բուտերբրոդը կնեք, բանը ինչ են ասում իրանց, մի խոսքով բրդուճը շատ ավելի կարևոր է, քան ձեր հոգևոր ժառանգությունը։ Կներեք, որ ես բարդ բառեր եմ օգտագործում ձեր պարագայում։ Լավ, ձեր կրոն ասեմ, որ ավելի հասկանալի լինի ձեզ։ Մտածեք, կամ բուտերբրոդ, կամ վաղ ձեզ թլպատելու են։ Թլպատելու։ Ձեր երեխաները, քանի որ դուք գոյ եք, գոյ սրանց համար։ Դուք գոյ եք, դուք մարդ չեք։ Ես էլ, դուք էլ, բոլորս էլ գոյ ենք։ Իրանց մոտ դա դառնում ցենց ասեմ, ընկալվում է որպես անասնատեսակ։ Բոլորը, հрьяաներից բացի, բոլորը իրենց համար ռասխոտնի մատերիալ են, անասուն։ Իրանց բառերով եմ ասում, հա, գոյ։ Դուք տեղյակ եք, որ ձեզ այդ կարգավիճակով են օգտագործելու։ Ձեր երեխեքին, հենց ձեզ նորից, ձեր ծնողներին։ Շարունակեք աջակցել ու պաշտպանել Նիկոլին։ Բայց հետո չասեք, մենք չգիտեինք այս ամեն ինչ ուր ամես տանում։ Հիմա այս բանին եմ ուզում նայեք, այս Արուին։ Ժորժը բան չեմ տալիս։ Խնդրում եմ, հա, հիմա հարմար չի, զբաղված եմ։ Ինչ եք անում, քանում եք։ Այս Դիլիջանի բանն է, քաղաքապետն է։ Այլևս ձեր անտառներում հրդեհների վտանգներ չկան, եւ Այս էլ Դիլիջանի քաղաքապետն է, որ գլխականակ ապահովելու համար Դիլիջանի անտառներից խոզի հետ կաղին ուտելուց կդրում բերում են էջմիածին, ընտրությունների, չգիտեմ, բոլոր տեղ, ովքեր ուտանում են այս շրջիկ կրկեսա պատահականելու, սրանց էլ որպես գլխականակ հետները տանում են։ Հիմա էլ փաստորեն բանում է Գյումրիումը։ Հասկանում եք դաժան վիճակը որն է։ Ոստանք նույնիսկ երես չունեն, ասելիք չունեն, փախնում են աղջիկներից։ Որովհետև ներսը նստած է ոչ թե տղամարդ, արժանապատվություն ունեցող, բայց ճիճու։ Ես չի ուզում ասել նապաստակ, նապաստակը սիրուն կենդանի է, այլ փիսոս տեղ չի։ Ես չի նույնիսկ ասեի, որ փիսիկ էլ չէ, փիսիկն էլ լավ կենդանի է, ճիճու։ նաեւ ձեզ մոտ եկեղեցի չկա, որ մեկ հովանավանքում եք, մեկ էստեղ։ Ժորժան չեմ պատասխանում, լավ։ Պարոն Սարգսյան, ինչի եք գլխախոտը ձեր ձեռքին գնացել այրվող տարածքների հատված եւ ներկայացնում իրավիճակը։ Լսեք։ Որովհետև ոչ չի ասելու, որտեղ ես անասուն եմ, լսեք, տեսեք ինչ ասում։ Խնդրում եմ եւ նորմալ ձևով ձեզ ասեցի, ոչ մի հարցի չեմ պատասխանում։ Կլինի։ Որովհետև իրան ասել են, ամերիկյան օրենքում բան կա, որ ձերբակալում են, ասում են, ինչ խոսած կօգտագործի վաղը դատարանում կոդեն։ Ինչ խոսում է, իր դեմ է օգտագործում։ Ինչ բրթացնում են սրանք, իրաց դեմ է օգտագործում։ Դուք պաշտոնատար անձ եք։ Դուք Պաշտոնատար անձ եմ, երբ որ կհրավիրեմ մամուլի ասուլիս, ձեզ էլ Լսակ, լսեցիք, երբ որ ես կհրավիրեմ մամուլի ասուլիս, ես այն ժամանակ եմ խոսելու։ Իր հասկանալով պաշտոնատար անձը հենց դա է։ Դե ինքը արու է, արու։ Հիշեցնեմ, սա իր կենսագրության մեջ սերը գրել էր արու։ կհրավիրեմ, դուք այդ ամեն ինչի վերջ չեմ պատասխանում։ Դուք նաև մամուլը գրել էր, որ դուք սկանդալային պատմության մեջ եք ընկել եւ ձեզ կրտուքի մասնակից եք եղել, ձեզ ծեծի են ենթարկել, ինչ ասել են։ Ես այդ ամեն ինչի բացատրել եմ, չկա նման բան։ Հեքում եք, որ տեղի ունեցել միջադեպ եւ ծեծի եք ենթարկվել։ Չկա նման բան։ Ասում են երկու համայնք իրար դեմ եք հանել։ Ասում են, որ դուք երկու համայնք իրար դեմ եք հանել եւ վերջին դրա համար ծեծ եք եղել։ Ճիշտ է ասում։ Երկու համայնք մարդկանց թշնամասել են, դրա համար են ծեծ ակերել։ Դուք տղեկ ծեծ ուտելը դեռ տեսնելու եք։ Ինչ որ եղել է, դա ընդհանրապես բան է։ Փոքրիկ միջադեպեր է։ Այն ժամանակ դուք չեք կարողանալու փախնեք, որովհետև ձեզ հետապնդել են ոչ թե սիրուն բարի լրագրողներ միկրոֆոններով, այլ հազարավոր ձեր կողմից սպանված երեխեքի ծնողները, թե ում ձեռքում ինչ կլինի, ես չեմ կարող ասել, ում գլխի ում մտքում ինչ կլինի, դա էլ չեմ կարող ասել։
Ղարաբաղը գրավեին, ոչ թե կան Ամոթ մի նկար, հա, մենոթա։ մեր երկիրը։ Քաղաքացիները ավետված են։ Նեղտիկ, ուշքի արեք, պորտամվիստը։ Գյումրեցիները հերթով ամոթանք են տալիս ու Այսինքն հեռախոսով խոսա, իբր շատ կարևոր բանի մասին ես խոսում։ Դե հիմա իրա զանգեք, ինքը հեռախոսի վրա է միշտ ու ասեք, Վարդան Հակոբյանն ասում էր, որ ձեզ շուտով, sense համազգեստը հակներդ թրպատելու են տղ։ Պատրաստ եղեք։ Ես հիշեցնեմ սրանց բանը ինչ էր ասում, ինջերոց։ Շատ հետաքրքիր բան է, պերսպեկտիվան է դա բացվում։ Ասենք Բեն Գվիր ունեն, չէ՞, իրանց ներքին գործերի կարգուկանոնի նախարարն է Իսրայելում։ Բեն Գվիրը ինչ էր ասում։ Որ գոյիմներին ոչ թե մենակ պետք է ոչնչացնել, իրանք պետք է ծառա լինեն, որովհետև հрьяաները դրանք թագավորներն են։ Գոյերը դրանք իրենց ծառաներն են, նոքերները, ծառա, ասենք կոշիկ կա, բան կանի, կմաքրի, մեկը ասենք աղբը կտանի, ծառա։ Բայց հենց որ հասկացա մի բան, որ այս ոստիկանին դրանով չես վախեցնի։ Ինքը բնույթով է դա, ինքը իծան է դա է արել։ Ինքը չի պատկերացնում, որ դա ամոթ բան է։ Ինքը չի պատկերացնում, որ դրանից դուրս բան կա, աշխատանք կա։ Բայց ոչինչ։ Թլպատելու գաղափարը կարող է իրան մի քիչ բան անի, սթափացնի։ Էլ չեմ ասում սրանց մյուս ռիտուալները, հա։ Սրանք ավելի վատ ռիտուալներ ունեն։ Գոյերի նկատմամբ իրականացվող, եթե հասցնենք, այսօր խոսենք դրա մասին նույնպես։ Այսա ճանաչեք Շրջիկ Քահանան Ալմավիից։ Սենց այդ Արարատն է, ոչ չգիտես ինչի դեռ Արարատ է կոչվում։ Տղա ջան, արժանապատվություն ունեցի, գոնե անունը փոխի էլի։ Արաբատ, ինչպես թուրքերին է հատուկ։ Դուք հասկանում եք ձեզ ինչի համար են օգտագործում։ Դուք հասկանում եք, որ վաղը չեղավ հայկական եկեղեցի, դուք ոչ մեկի պետք չեք։ Դուք սենց կարողանում եք ստից կնունք մնունք արեք այդ միամիտ մարդկանց համար, որ իրանց թվում է դիմացինը պատկառելի մարդ է, սրբություններ ունեցող մարդ է, ոչ թե սենք աղոտ անգիր արած տականք։ Ասենք էլի մի երկու կոպեկ կարողանում եք պոկել։ Վաղը դուք էլ չեք կարողանալու անել։ Դուք դառնում եք բոմժ, գործազուրկ։ Իսկ ձեր մասնագիտական որակավորումներից հասկանալ է, չէ՞, որ դուք ուրիշ ոչ մի բան չեք կարող անել։ Դուք չեք կարող, ասենք MMS մասնագետ լինեք, չգիտեմ, մարքեթինգի մասնագետ լինեք, բան։ Մաքսիմում առաքիչ, բայց ձեզ էդ էլ չեն վստահի։ Դուք հասկանում եք ինչ եք անում։ Լսեք սրան, սա ձեր ապագան նկարել է, նկարագրել է, պարզ ասում է, հաղորդումը ոչ թե 10 տարվա պատմություն ունի, 18 ժամ առաջ է եղել ու այս հաղորդման համար, որպեսզի ես այսօր անդրադառնամ, ինձ գրել եւ անդրադարձել մի 10-15 հոգի տարբեր ձևերով։ Նույնիսկ հաղորդման ժամանակ ես հաղորդում եի, սանում եի, մի աղջիկ այնքան գրեց, ես մինչև բան արեցի, տեսնեմ ինչի մասին է, պաուզա եմ տվել ու խոսացել եմ, որ ասում լավ, հրատապություն ինչու՞ն է։ Պարզվեց էլի այս հաղորդման մասին է խոսքը։ Չնայած ընդամենը 1570 մարդ էր նայել 18 ժամվա մեջ։ Ու ընդամենը 4000 բաժանորդ ունի այս ոչ մեկը, բայց մարդկանց անհանգստացրել է։ Մարդկանց անհանգստացել է, ես էլ ասում եմ, բնականաբար անհանգստացել են, իսկ թվում է, արա դուք էլ պետք է անհանգստանաք, եթե իհարկե դուք ես նույն կրոնական կազմակերպությունից չեք, որ վաղը մի անգամից օպլա դառնալու եք, ասենք, չգիտեմ, կոհեն, հա, ռաբի։ Բայց ես թվում է դուք այդ տաղանդը չունեք։ Դա էլ կրթություն է պահանջում, փոխակերպման մեջ տաղանդ է պահանջում։ Կարծում չէ, դուք ընդամենը դառնալու եք գործազուրկ դավաճան։ Ես էլ խոստացել էի, որ մի հատ հարցում եմ դնելու աջակցության մասով, որտեղ ես էլ թվեր ասեցի, հա, 15%, 16% ու 80 մոտավորապես։ Հիմա ուզում եմ այսօրվա կազմակերպված հարցման արդյունքները ձեզ ասեմ 9400 մասնակից 10 ժամվա մեջ են գրածա 10 զգո 9400 մասնակից որտեղ 69%-ը եկեղեցու կողմնակիցն է 16%-ը կառավարության
Էս Նիկոլի 16%։ Վերջ 15%-ն էլ ոչ մեկին չի աջակցում։ Ես կանամ իրենց հասկանամ։ Որովհետև դե տեսնում ենք ինչ է կատարվում։ Բայց 16 ու 69 սրանք անհամեմատելի արդյունքներ են։ Անհամեմատելի արդյունքներ նույնիսկ այսքանից հետո։ Սամվել Կարապետյանի փաստաբանն է հայտարարություն տարածել միջազգային կառույցներին, հա, ֆրանսիական դեսպանատունը, որ մի ֆինանսավորեք ՀՀ կառավարությանը, այն զուրկ է լեգիտիմությունից։ Շատ ճիշտ է։ Ես կարծում եմ նման հայտարարություններ եւ բաներ շատ պետք է մենք լսենք, արդեն ժամանակն է։ Եթե ինչու մի բան է մնացել այդ միջազգային կառույցներից։ Բայց միջև միջազգային կառույցներին անդրադառնալը ես ուզում եմ այսօրվա բուկլետ բաժանողների կեցվածքին մենք ծանոթանանք եւ մոտավորապես հասկանանք ինչի են վերածվել դրանք։ Հիմա տեսեք, նախ երբ ես եմ խոսում, ինձ չի կարելի ընդհատել։ Եվ ուշադիր ինձ նայեք, ես այն անձը չեմ, ով ենթարկվում է սադրանքների։ Լսեցիք Սադիկի բուկլետ բաժանողը, որ ինքը խոսում է, բոլորը պետք է իրան ուշադիր լսեն, բոլորը, ու նաև պետք է Հովանոց պահեն իր դատած գլխին, որ հանկարծ մազերը ֆենը չփչանա։ Ոստիկանը կանձրևանոցը քաղաքացու պահել եք։ Եթե ոստիկանները կոչված են նաև Ոստիկանը բուկլետ Սադիկի բուկլետ բաժանողի գլխին Հովանոցը պահել։ Տղամարդ, ոստիկան։ Վայ ոնց եմ ափսոսում ես ձեզ։ Մի կողմից ափսոսում եմ, մի կողմից մտածում եմ, բայց չէ որ էսի ձեր ընտրությունն է։ Բայց ափսոսում եմ, որ հայ մարդուն, հայ տղամարդուն կարելի է եւ հնարավոր է այս կարգին նվաստացնել։ Անդրևանոց պահելու համար, եկեք խնդրում եմ, մենք էլ ենք մեր ոնց որ մենք էլ ենք Անդրևի տակ բազմ։ Եթե կինը, որպես կին ես բանը բռնել, Հովանոցը բռնել, դե աղջիկներ կան, ավելի սիրուն, ավելի երիտասարդ։ Իրանց վրա էլ պահի, որ ասես որպես ես որպես ճորտ չեմ անում դա, այլ որպես ասպետ, լավ բառ կա հայերենում։ Ուզում եմ ասել ջենտլմեն, հետո հիշեցի, որ անտիդ ասպետ բառն ունենք։ Ասպետավարի մի ասեի քույրիկ ջան, վերս աղջնակ ջան, ադի դու էլ կանգնի այստեղ։ Մաթիվ այլ քաղաքացիները Անձրևի տակ են, ոստիկանությունը եթե Անձրևանոց պահելու համար է, մեր համար էլ պահեք էլի։ Այստեղ չես կանգնի։ Ոստիկանը իրավասու չի էս պահին որևէ հարցերով։ Արդեն Սադիկի բուկլետ բաժանող արդեն ինքը որոշել է ոստիկանը ինչ իրավասություններ ունի։ Ժորդ։ Ես այս նյութերը որ ցույց եմ տալի, նրա համար չէ որ ցույց տամ ես տիկին ինչքան տգետ է, հարցը դա չի։ Որ դուք հասկանաք արդեն ոստիկաներին ցուցում տվողներն ովքեր են։ Ովքեր։ Ինչ որակի, ինչ մակարդակի, ինչ անցյալով, ինչ պաշտոնի, ինչ դիրքի, ինչ կրթության նաև։ Մի կպեք ինձ։ Մենք ձեզ հետ զրուցել ավարտել ենք, մենք ձեզ հետ զրուցել ավարտել ենք, մենք զրույցը ձեզ հետ ավարտել ենք։ Ոստիկանին ես ինքս խնդրեցի, որ վատառող չեմ, պայուսակս հարմար չէ, որ խնդրեմ Անդրևանոցից չեք վահել։ Լիլիթ Հովհաննիսյան։ Դուք որտեղ եք ասում։ Այստեղ երեխաներ կային, բազմաթիվ երեխան, այսինքն ձեզ համար քաղաքացի Նախորդ բանի մեջ ասում են, ով եք դուք Լիլիթ Հովհաննիսյան, ինչ պաշտոն եք, ով եք ընդհանրապես ձեզ դուք որտեղից եք առաջացել։ Պատասխանը գիտեք որն էր, որ ես հենց ինֆորմացիաների եմ տիրապետում։ Դուք պետք է լռեք, ես որ ես խոսում եմ, ինքը ինֆորմացիաների է տիրապետում։ Ու բոլորը պետք է ուշադիր լսեն ու զգասկանան, երբ որ ասենք բուկլետ բաժանողը խոսում է, որը ինֆորմացիաների է տիրապետում։ Ես չգիտեմ իր ականջին ով ինչ է ասել։ Ու ինչ դիրքով է ասել, դա էական չի, բայց սա զտադյուն շարքային տիպիկ քպականը, որ ուղղակի փախավ իր կողմից շահագործվող ոստիկանների արանքները։ Իրա է, ոչ թե ժողովրդի։ Ժողովուրդը սրանց վճարում է, որ սրանք գարի պես
մի ամլիկ գար, այսենց, մի ամլիկ գարի նման ծառայեն այս փնթիներին։ Հիմա այս մեկին նայեք։ Արմին եք, եթե դուք քաղաքապետարանի աշխատակից եք, դուք մեկնաբան եք, նորմալ եք համարում, որ այսպես հատվում է, հա? Այո, նորմալ եմ համարում։ Ինչպես Սա կբացատրեք։ կոլեգիալ որոշում է, սա մեծ հոգու որոշում չէ։ Բա ու ինքն է որոշել, սրանք են որոշել, մենք օդ պետք է շնչենք, թե չէ։ Կոլեգիալ հանցագործներ, ինքը հապարտությունը նայեք, կոլեգիալ որոշում է, կոլեգիալ։ Հա, որ Երևանում պետք է ծառայից չլինեն, որ Երևանում պետք է 60-80-200 անգամ ասեն, կեղտոտ լինի, օդը քան հնարավոր է։ Կոլեգիալ, կոլեգիալ էլ կդատվեք։ Ինձ պատկերացնում է, որ սրանք իրար կոլեգիալ ոնց են իրար վրա ցուցմունք տալու։ Կոլեգիալ։ Լրիվ կոլեգիալ է լինելու։ Ոնց են իրար վրա բոչկա գլոդելու կներեք արտահայտությանս համար։ Բայց լրիվ լինելու է կոլեգիալ հիմքերի վրա։ Կոլեգիալ որոշում է, իսկ դուք ինձ հարցրել եք, որ ինձ նկարում եք։ Բայց դուք պաշտոնյա եք։ Իսկ պաշտոնյա չի, դուք գիտեք ես ով եմ։ Դե հարցրեցի ձեզ։ Հարցրեցի, ներկայացեք։ Ասում եմ պաշտոնյա չէ։ Նոր ինքը կոլեգիալ որոշում ընդունող էր, հաջորդ այնց վարկանի ինքը պաշտոնյա չի։ Տիկին քանի դեմք, քանի անազգանուն, քանի 30 եք դուք, քանի կրոն, շարքային, տիպիկ, ստանդարտի մեջ քպեական։ Սա 2 տարվա ձայնագրությունը ես ուզում եմ ուղղակի թարմացնեմ Նիկոլի եւ մնացածի հիշողությունները, հա, ոնց նայեք։ Երբ նայում ենք վերջին 7 տարիների ընթացքում Թուրքիայի իրականացրած գործողություններին, թվում է, թե Էրդողանը իր միջի Ստալինին է բաց թողել։ 150,000 մարդ ազատվել է աշխատանքից։ Շատ ոստիկաններ եւ զինված ուժերի ներկայացուցիչներ կամ բանտում են, կամ գործազուրկ են։ Մենք սա փաստագրում ենք միջազգային հանրության եւ մեր իսկ սեփական նպատակների համար, որպիսի Էրդողանի չարաշահումների պատմությունը այսուհետ բոլորիս հայտնի լինի։ Մենք նաեւ պետք է ընդունենք, որ Թուրքիան ՆԱՏՕ-ի իր անդամակցությունը օգտագործում է որպես ազատ գործելու անցաթուղթ։ Եթե Թուրքիան այսօր դիմեր ՆԱՏՕ-ին անդամակցելու համար, նրա դիմումը պարզապես կնետվեր աղբարկղը։ Նա չի համապատասխանում։ Ես այս տեսանյութին անդրադարձել եմ 2 տարի առաջ, երբ որ ինքը նոր էր դուրս եկել, սա բանի ժամանակ էր, շրջափակման ժամանակ էր։ Երբ մենք պետություն ունենք, այս ամեն ինչը կա արխիվում եւ մեծ զեկույց է սա տակ դրված։ Մեծ զեկույց, թե ով է Ալիևը, ով է Էրդողանը, նրանք ինչեր են պատրաստում, ինչ է շրջափակումը, որ սա ցեղասպանություն է օգտագործելով սովը որպես գործիք։ Երբ մենք մի օր պետություն ունենանք, այս ամեն ինչը պետքա գա դուրս գա ջրերես։ Ես ինչու սա ցույց տվեցի, որովհետև լսում եմ հուսահատ այն ձայները, որ մենք բռնելու տեղ չունենք, մեր վերջը եկել է, աշխարհը մեր դեմ է, եւ այս կարգի բաներ, որ մենք ճար չունենք։ Նիկոլը բոլորի երևի մեծ մասին համոզել է, որ լավագույն լուծումը ինքնասպան լինելն է։ Եվ մարդիկ կան դա արդեն ընդունել են որպես վերջի ճշմարտություն։ Ես ուզում եմ ասել, որ ոչ, միայն սա չի, բազմաթիվ զգուշացումներ, բանաձևեր, դատապարտման բանաձևեր կան, որոնք ուժի մեջ են, ուղղակի քաղաքական վիճակը այսօրվա շնորհիվ Թրամփի, Նետանյահուի կոծկելը, շղարշելը այս ամեն ինչ որ կատարվել է 2 տարի առաջ, որովհետև հիմա Ուկրաինայում եւ Ամերիկայի Միացյալ Նահանգներում եւ Գազայի հատվածում շատ ավելի վատ է վիճակը, քան Հայաստանում։ Հայաստանում գոնե չեն կրակում, հասկանում եք, այսքանով է Հայաստանը գնացել երկրորդ կարգ, բայց դա չի նշանակում, որ խնդիրը վերացել է, արդիականությունը վերացել է։ Ոչ, ընկերներ ջան, այս ամեն ինչը դեռ դուրս է գալու գա առաջի կարգ կանգնի, որովհետև Թրամփը հավերժ չի, Նետանյահուն հավերժ չի եւ սիոնիստների վիճակն էլ այդքան լավ չի, որ իրենց հավերժ զգան։ Չնայած ինչպես բաններ ասում 10 տարի առաջ դեռ Հասպանյանը, որ իրանք գծում են, գծագրում են, այո, այդ ամեն ինչը կա։ Եվ դա աշխատում է սովորաբար, երբ որ չի լինում դիմադրություն։ Բայց Գազայի օրինակը ցույց է տալի, երբ որ դիմադրություն կա,
Իրենք միշտ չի որ կարողանում են անել։ Իսկ այդ երկարատև դիմադրությունը բերում է իրենց համակարգի փլուզմանը։ Այն ինչ որ հիմա կատարվում է Ամերիկայում։ Բայց մենք դրա մասին դեռ խոսենք, ես չեմ ուզում առաջ ընկնել։ Այս փոքրիկ տեսանյութն եմ ուզում հատ իրար նայենք, որպեսզի պատկերն ավելի հստակ լինի։ Մանդատից հրաժարվելու համար Փաշինյանն ձեզ SMS է գրում, ասում է դու չպիտի լինես։ Խելոք լսելու եք գնալու եք։ Իհարկե։ Բայց դուք պատգամավոր եք, պիտի ձեր խղճի եւ համոզմունքների, ուրեմն այդպես է պետք, եթե ղեկավար անձը նախ ասեմ, որ նա երբեք այդպես բան չի անի, սկսենք այդտեղից բայց արել է արդեն։ Տեսեք, նա անիմաստ տեղ է, երբեք այդպեսի բան չի անի, Ռիփսիմե ջան, ամեն ինչ ունի իր բացատրությունը, իր կրթությունը իհարկե պարտադիր չի, բայց ասենք տարական բաներ իմանալու համար պարտադիր է։ Երբ որ մարդ ուղղակի ուսապարկի կարգավիճակում բերը շպրտել են իրան ընդեղ եւ իր հմտությունը, որպես կին իր հմտությունը բերել հասել է ինչ որ պաշտոնի եւ նույնիսկ չի հասկացել դա ինչի համար է։ Եվ ինչ է նշանակում լինել падգամավոր, մտածում է ուսապարկել, բերել նստասել են, վաղներ իրավունք ունեն հանը շպրտելու դուրս։ Ասում ինքը անկեղծ է այդ մասով։ Անկեղծ այդ մասով ասում կրթությունը պարտադիր չի, որ դու լինես ուսապարկ։ Բայց կրթությունը կարևոր է, որ գոնե չերևաս, որ դու ուսապարկ ես, որ դե կարողանաս գոնե դա քողարկել, այդքանով ինքը կարևոր է։ Ամերիկյան համակարգը գիտեք ինչով է լավ, այս առումով։ Ոչ մի կուսակցության նախագահ, ոչ մի կուսակցության լիդեր չի կարող ոչ մեկի, ոչ SMS-ով, ոչ հրամայով, հրաման տալով հեռացնի կուսակցությունից, որովհետև ցանկացած կոնգրեսական կամ չգիտեմ ներկայացուցիչ ընտրվում է ինքը անձամբ, ոչ թե կուսակցության ցուցակով։ Ինքը անձամբ է ընտրվում, ձենը տալիս են հենց իրեն։ Գաբան ինքը կարա կողմ լինի կուսակցության ծրագրերին, կարա դեմ լինի կուսակցության ծրագրերին, կարա քվեարկի ոնց ուզում է, որտեղ իրեն անձամբ են ընտրել, իսկ այս փթիրին, այս անգրագետին, ոչ մեկ ձայն չի տվել։ Դրա համար ինքը, ինձ էլ կարա SMS-ով ասի, կաս իրավունք ունես շնչելու, թե չկաս։ Ձեռդ էլ ասի, դե ինքը իմաստուն է, ինքը ավելորդ, անիմաստ, երբևէ ոչ մեկին ոչ մի բան չի ասի, եթե քեզ ասելա դու այլևս գոյություն չունես, ուրեմն դա պայք հիմքեր ունի։ Ինքը տենց է ասում եւ դա իրավունք ունի։ Այսքանով կարելի է ամփոփել ինչ է նշանակում լինել ԿՊ-ական պատգամավոր։ Նա կարևոր ասում եմ աշխարհը իրոք ծայրաստիճան լարված ու խառն է մեր մասին հիշելու համար։ Պատահական չեմ ասում։ Այն որ ես ասել եմ, որ օրագալա Զելենսկուն պետքա դատեն այս պատերազմը երկարաձգելու այս կոռուպցիայի համար, դա էլ չափազանցություն չէր իմ կողմից։ Այն որ եթե Ուկրաինան պարտվի դա լինելու է Զելենսկու մեղքը, էլի չափազանցություն չէր իմ կողմից։ Եվ մարդիկ հիմա ուղղակի տարբեր ձևերով ցիտում են այն, ինչ որ 3 տարի, 3.5 տարի, համար արդեն 4 տարի եղել է, բայց տարբեր պատճառներով դա մասին չեն խոսացել։ Սա լսենք։ The number of Ukrainian registered Porsches, Astons, whatever in Monaco is massive. This is a country in the middle of a 4-year-long existential. Ասում եմ Մոնակոյում գրանցված ուկրաինական համարներով Porsche-ները, բաները, Aston Martin-ները թանկարժեք մեքենաներ ասում եմ։ Չափազանց շատ են։ Իմ ասում եմ You would think people would be poor, but they're richer than ever. Ասում եմ այսքան ժամանակ պատերազմի մեջ գտնվող երկրի ներկայացուցիչները թվում էր քեզ պետք է լինեին աղքատ, բայց այսօր իրենք առավել եւս քան հարուստ են քան երբևէ։ Not the people of Ukraine, but the people buying Aston Martins in Monaco and Ասում ոչ թե հենց ապրող ուկրաինացիները շարքային, բայց հենց այն մարդիկ, որոնք այդ թանկարժեք մեքենաներն են ու яхтаներն you know, spending $10,000 on dinner in Portugal, that money is your money. Ասում եմ եւ այն մարդիկ, որոնք $10,000 են տալիս մի ինտրիգի համար, այդ Porsche-վելու, այդ ֆրանսիական կուրորտը։ Ասում եմ, բայց այդ փողը դե մեր փողերն է, քո փողերն է։ Այո, դա տենց է։ My money. Does anyone care? You and I know that some people make a lot of money out of war.
Մենք գիտենք դա, երբ շատերը մեծ փողեր աշխատեցին այս պատերազմի վրա։ Եվ լավ բիզնես է պատերազմը։ War works for some people. Եվ այս պատերազմը աշխատում է որոշ մարդկանց համար։ Սա էլ նախկին Զելենսու աջակիցներ, այսինքն Զելենսկու նախկին աջակիցներից։ Как ты относишься к Владимиру Зеленскому? Мне он не импонирует ни как политик, ни как президент. Никак я к нему не отношусь. В 22 году ты говорил про него довольно похвальные слова, что Ասում ոնց ես վերաբերվում Զելենսկուն, ասում ինքը ոչ մի բան չի առաջացնում էմոցիա։ Այդ ասում դու 22 թվականին ուրիշ բան էիր ասում իր մասին, գովում էիր։ Спасибо, что он не уехал, что сплотил нацию и все такое. Где я такое говорил? Это в начале войны было? Да. Ну, слушай, в начале войны, сам понимаешь, у всех было одно мнение. Время показало, что все по-другому. И тогда Դա ասում ես երբ եմ ասել, հիշեցնում եմ պատերազմի ժամանակ, ասում դե պատերազմի սկզբին ասում բոլորս ենք այդ կարծիքին, որ ինքը միացեց ազգը, հա, բարձրացրեց ոգին, բայց ժամանակը ցույց տվեց լրիվ ուրիշ։ все только началось, вся Украина была сплоченная, понимаешь? А потом, когда люди начали понимать, что там воруют, там крадут, там беспределят, этому не будет ни конца, ни края, у тебя глаза немного открываются. Я сказал, там можно было бы вообще... Եվ ասում եմ մարդիկ, որ այս ամեն տեսնում են քիչ-քիչ աչքները բացվում է եւ հասկանում են, որ այս ամեն ինչին վերջ չկա։ Так, чтобы этой войны не было. Давай быть откровенными. Все же изначально знали, что русские готовятся напасть. Ну еще, ну как, ну за год все, кто был в теме, они шарили, что русские собираются напасть. Но это было не Ну это было. Ну подожди, но это было. Нет, Можно же было как-то страну к этому подготовить? Можно? Ասում բոլորս գիտենք, չէ՞, մեկ տարի առաջ բոլորս գիտենք, որ Ռուսաստանը պետք է հարձակվի, պատրաստվում է հարձակվի, ասում է որ հարձակվելու, Ամերիկայի ռազմավարքն էլ այդ ժամանակ ասում որ հարձակվելու։ Կարելի է չէ ինչ որ ձև պատրաստել երկիրը, բայց չէ, մարդը չի արել։ Բայց դատելու են ոչ միայն դրա համար, շատ բան կա դատելու։ Իմիջիալոց այն մարդիկ, ովքեր պատրաստում են երկիրը մտցնել Թուրքիայի տակ, իրանք պետք է պատրաստ լինեն, որ Հայաստանի հրապարակում այդ տոնածառ չի լինելու։ Ես հիշում եմ 20 թվականի պատերազմից հետո, երբ որ տոնածառ դրվեց Հայաստանում, Երևանի կենտրոնում, սալյուտներ խփում բան։ Մենք ոսս գլուխներս չգիտեինք ուր մտցնեինք, կար մի շերտ, որ ասում են մեր երեխեքը պիտի ուրախանան, մեր երեխեքը ինչ մեղավոր են։ Ես ես ասեմ, որ շուտով այդ ձեր երեխեքը կարող է տոնածառ էլ չտենան, որովհետև թուրքերը սենց են վերաբերվում տոնածառին։ Որովհետև թուրք ռադիկալները գիշերը հարձակվել ավիրել էին այս տոնածառը ու այս ոստիկանները մի կերպ հիմա պահում են, բայց Հայաստանում ոստիկանները չեն պահելու։ Ոնց կարող են թուրքերի դեմ թուրք ոստիկանը կանգնի, հակառակ ով ուզեն այս տոնածառը դնի, այդ թուրք ոստիկանը, որ հայ ազգան ունի բնականաբար, ինքն առաջինն է ջարդելու, որ հանկարծ չնեղացնի ադրբեջանցու կրոնական զգացմունքները։ Պատրաստ եղեք Նիկոլա Մոլներ, պատրաստ եղեք Նիկոլին ծառայող ոստիկաններ, չգիտեմ, բոլորդ ովիալը, որ սա կարող է լինի ձեր շնորհիվ, կարող մենք չկարողանանք փրկենք այդ երկիրը եւ դուք ստանակեն ինչ որ դուք արժանի եք, անկեղծ եմ ասում եմ, մի հրաշք լիներ, Հայաստանի մի հատված պահեինք, մնայինք հայերով ապրեինք, մնացածը տայինք ձեզ, թուրքերով ապրեինք ու կողքից նայեինք ձեր հետ ինչա կատարվում։ Ես դրան համաձայն եմ, որտեվ ես կարծում եմ, որ ամեն մեկը պիտի արժանանա նրան, ինչ որ ինքը ցանել է, բայց ես դեմ եմ, որ դրա հետ կոպիտ ասած հացը չորի հետ վառվի գնա, ես դրան եմ դեմ, բայց դուք ամեն ինչ անում եք դրա համար, ախ Երանի մի հնարքով, ասենց մի հատ փոքրիկ սես գյուղ, մարզ տայինք ձեզ, հավաքեինք ձեզ բոլորին ու հանձնեինք թուրքերին, ու քել իրար հետ ջան ասելով ապրեիք էլի։ Մենք էլ սս կողքից նայենք ձեր հետ ինչ էր կատարվում։ Շնորհավորում եմ Նիկոլի ոստիկաններին, դուք արդեն Սաֆարովին պետք է որպես ընկեր գնդապետ, պարոն գնդապետ դիմեք շուտով։ Չի բացառում, որ Սաֆարովը նշանակվի հենց Հայաստանում, ասենք գեներալ գուբերնատոր, եւ դուք գնաք զոնցիկ պահեք, հովանոց պահեք իր գլխի վրա։ Չէ՞ որ դուք անասուն եք, դուք ամեն ինչ ընդունակ եք, ձեր համար ոչ մի տարբերություն չկա։ Հովանոցը ինչի, ում գլխին եք պահում։ Եթե դրա համար փող են տալի, հա,
ու հələ երաշխավորում են, որ քո ընտանիքին ձեռ չեն տա։ Ում գլխին է պետք հովանոց պահել։ Մեկա դուք անող եք, չէ։ Պատրաստ եք, պատրաստ։ Իրանք մեթոդաբար ձեզ պատրաստում են դրան, դուք պետք է որ պատրաստ լինեք։ Եվա Պաշտոնյան ասաց չպետք է այնքան երես տալ ՀՀ ներկայ իշխանությանը, որ դառնա Սաակաշվիլի նման չարիք, Վահե Սարուխանյանն է գրում դրա մասին։ Տեսնենք ում մասին է խոսքը։ Հասուն ոչ հրապարակային խոսակցության ժամանակ ԵՄ ինչ որ բարձրաստիճան պաշտոնյա է հայտարարել դրա մասին։ Իսկ կարծում եմ Սաակաշվիլի նմանացնելը սա մինիմալ ինչ որ այն էլ ոչինչով չարդարացված նկարագրություններ չարիք լինելու մասին։ Որտեղ այն ինչ որ արդեն Նիկոլն արել է, սա ոչ թե չարքի արած է, սա կոտորած է։ Կոտորած։ Այս հոդվածը սրան նրա մասին է, որ հիշում եք, չէ՞ ես ասացի, որ FIFA-ն որոշել էր Թրամփին խաղաղության մրցանակ տալ։ Fake մեդալ, որ ինքը երբևէ չի տվել, որ նման պրակտիկա գոյություն չունի, բայց սիոնիստներին շատ է պետք եղել, որ Թրամփը ինչ-որ մի բան կախի վզից եւ ստեղծել են ինչ-որ նոմինացիա եւ FIFA-ն ֆուտբոլ եւ ընդամենը եւ նաեւ ասել է գրված է, որ ինքը տալիս է 5-ից 6 միլիարդ ֆուտբոլասերների անունից։ Ամբողջ աշխարհը ծաղրում է հիմա սրան։ Ես չգիտեմ FIFA-ի ճակատագիրը ոնց է լինելու հետայսու, բայց որ արդեն ծաղրում են այդ FIFA-ի ղեկավարներին եւ այս fake մեդալը, որը տվել են եւ ասեն սպիտակ տունել հաստատել է դա եւ շնորհակալություն է հայտնել դրա համար։ Ծաղրում է, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները սպիտակ տունը եւ այդ ամբողջ երկրի նախագահը իջել է այդ մակարդակին, որ fake մեդալներ է կախում իր վզից իր իդիոտ էգոն բավարարելու համար։ Հասկանալով հանդերձ, որ FIFA-ն այդպես մրցանակություն բան չունի, նոմինացիա չունի եւ իրավասու չի նման բաներ անելու։ Սա շատ հետաքրքիր հարցազրույց է նախկին թրամփական մագայի հետևորդներից, որը բացահայտում է, որ Դոնալդ Թրամփը Իսրայելի հետ AIPAC լոբիից ստանում է տարեկան $230 միլիոն կաշառք իր գործունեության համար եւ ոչ միայն ինքը, բայց ինքը ամենաշատն է դրան ստանում եւ ըստ շատ հետաքրքիր թվեր կար, որ նոր հանրապետականների որոնք գալիս են նոր ընտրված հանրապետականները, նրանց արդեն 24%-ը դեմ է այն նախկին քաղաքականությանը եւ 24%-ով իջել է, ասենց ասեմ, 71-ից իջել է աջակցությունը մինչև 50 քանի 75-ից իջել է 51% Իսրայելի նկատմամբ աջակցությունը, այսինքն շնորհիվ նոր հանրապետականների երիտասարդ հանրապետականների հոսքի դեպի հանրապետական կուսակցություն Իսրայելի նկատմամբ աջակցությունը 24% իջել է։ Սա այն է, ես մինչև ասում եմ ամեն անգամ, որ նոր սերունդը, իսկ սա շարունակվող է։ Սա շարունակվող է, դեռ մենք հիմնական ընտրությունները 26 թվականին է լինելու։ Ցանկացած նոր դեմոկրատ լինի, հանրապետական լինի, նոր տեխնացու, որ մտնել է քաղաքական դաշտ, մտնելու է հակաիզրայելական բանով, օրակարգով։ Ժողովուրդը դա է անդրում։ Ով ինչքան ուզում է փող վերցնի։ Փող կարան վերցնեն, բայց իրենք չեն կարող ընտրվել։ Այսինքն գալու է պահը, երբ որ ամբողջ ռեսուրսներն ունենալով այս հրեական աշխարհը, փողով ամեն ինչով ինքը անկարող է լինելու գետնի վրա իր ուզած ամբողջ ծրագրերը իրականացնել ամբողջ իր մասշտաբներով։ Ու սա հսկայական բան է, շիֆտ է, փոփոխություն է։ Դու աջակցությունը հանրապետական կուսակցությունների մեջ 24% իջնել, շնորհիվ նոր հոսքի հանրապետականների երիտասարդ, սա նշանակում է, որ 26 թվականի վերջ մենք ունենալու ենք լրիվ այլ աշխարհ։ Դրա համար եմ ասում, 26 թվականը շատ որոշիչ բան է լինելու։ Աշխարհի համար, ոչ միայն Հայաստանի համար։ Սա շատ կարևոր է։ ՄԱԿ-ը ունի ներկայացուցչական տարածք, ներկայացություն հենց Երուսաղեմում։ Իսրայելցիները կարողացել են գրավել այդ տարածքը, ՄԱԿ-ի դրոշը հանել ու տեղադրել Իսրայելի դրոշը։
Իրանք ոչ մի բանի առաջ կանգ չեն անելու։ Վստահ լինելով, որ ամեն ինչ կոնտրոլի տակ է։ Կամ հետդարձի ճանապարհ չունեն իրանք, ուղղակի, որովհետև որտեղ որ ՄԱԿ-ի դրոշը կա, այնտեղ աշխատում են միջազգային օրենքները։ Իսրայելի ամբողջ երազանքը եւ ոչ միայն Իսրայելի, Թուրքիայի, Ադրբեջանի, Ռուսաստանի, Թրամփի ամբողջ երազանքը աշխարհում միջազգային օրենքների ուղղակի դուրս մղումն է, որ չաշխատի ոչ մի միջազգային օրենք, որովհետև եթե միտեղ կա միջազգային օրենք, Իսրայելը չի կարողանում իր ցեղասպանություններն իրականացնել։ Իսրայելը չի կարող Արցախ, էթնիկ զտում իրականացնի։ Դուրս գա քրիստոնյա եկեղեցիների դեմ ավերի, ոչ միայն փաստորեն Պաղեստինի տարածքում, այլև նաև Հայաստանի տարածքում։ Դե հələ սա ախորժակները տեսեք, ուր է եկե հասել։ Ուր։ Ոգի վերադառնալով այս թեմային, ես մի բաներ եմ ուզում ասեմ։ Դուք գիտեք ուրիշ ազգ, որ իր հավատքի համար այսքան զոհողություն տված է։ Ես չգիտեմ, որքան հայ է։ Սրանք ինչ է, մոռացել են, թե մտածում են հայը էլ հայ չի։ Սրանց հույսը ո՞րն է, Փաշինյան Նիկոլը, թե իրանց կործանվող կասեցությունը։ Հիմա որ իրանք արդեն ՄԱԿ-ի դրոշն են հանում Իսրայելին է դնում, սա լավ է, որովհետև ինքը որպես երկիր կորցնում է իր լեգիտիմությունը աշխարհում։ Սա ինչքան էլ որ տարօրինակ լինի, մեր օգտին է, այսինքն գալիս է մի փոքր օգնելու մեզ հետագայում, բայց նորից եմ ասում, ամենակարևորը, որ մենք կարողանանք մեր բարեկամը լինել, մենք կարողանանք ձևակերպել մենք ինչ ենք ուզում, կամ ինչ չենք ուզում։ Սա շատ կարևոր է, որովհետև հենց դա արեցինք, նոր սկսելու են դռներ բացվել։ Իսկ եթե մենք դա չանենք, ոչ մի բացված դուռ մեզ չի օգնելու։ ՄԱԿ-ի դրոշը լինի Երուսաղեմում, չլինի Երուսաղեմում։ Ես չեմ զարմանում, եթե նույն մի օր մտնեն, հայկական տարածքներն էլ գրավեն Երուսաղեմի։ Իմջելոց այդպես փորձ եղել է ժամանակին։ Եղել է։ Եվ գիտեք ով է դուրս եկել խաչով դրանց դեմ։ Մենակ չզարմանաք։ Արշակ Սրբազանը։ Այն որ հիմա նստացել են։ Այն որ անիծում էր, կանգնել չորով ասում էր, նզովում էր Նիկոլին։ Ով քրիստոնեությունը ուրանա, նզոված լինի, ով ցեղասպանությունը ուրանա, նզոված լինի։ Այդ նույն տղեն է փաստորեն Երուսաղեմի արշավանքը հрьяաների կողմից կասեցել մենակ։ Խաչով դուրս է եկել դրանք գրիշ չեն արել կրակեն վրա։ Բայց չեմ զարմանա, եթե սրանք այս ընթացքում դա էլ անեն։ Եթե մի երկիր կարա ՄԱԿ-ի դրոշը հանի, Հայաստանի դրոշը ինչ աներիք չանի։ Նիկոլի աջակիցներ ո՞նց եք։ Պատրաստվեք, սրանք շատ լուրջ հայտեր է ներկայացված։ Շատ։ Ու սա պատասխանատուն ինձ դուք եք, ես չեմ։ Միջև հաղորդումը ավարտել, ես ուզում եմ նորից տեղեկացնել ձեզ, որ ես կամ արդեն Telegram-ում, նիմա որ երբեք չեմ արել, ինձ կարող եք գտնել ինքնաճանաչում անգլերեն կամ հայերեն գրելով, եթե մարդ կա չի կարողանում sense գտնել, թող ինձ գրի, ուղղակի ես միանգամից link-ը ձեռքեմ, կարող եք բաժանորդագրվել, կամ նաև TikTok-ում, խնդրեմ, նոր եմ բացել, արդեն 156 ընկեր հասցրել է հետևի, հետևեք, ես փոքրիկ վիդեոներ եմ տեղադրում, և Instagram, բնականաբար, էլի այստեղ եմ ես, այսպես, այս անունով Վարդան Դիր, ուրիշ անուն թույլ չտվեց, համեցեք, բաժանորդագրվեք, ստեղ Instagram-ում մի քիչ ավելի շատ են հետևորդները, 1883 հոգի, լավաբադա չգիտեմ, ես վստահ եմ, որ դուք ավելի շատ ունեք, բայց աշխատում ենք օդում, ջրում և ցավանքում։ Եվ վերջի տեսանյութը, որ ես ուզում եմ ձեզ ցույց տալ, ինքը տխուր տեսանյութ է, բայց շատ դաստիարակչական։ Խնդրեմ նայեք, այսօր հարձակվել են և ծեծել են Միրան Հակոբյանին։ Միրան Հակոբյան, Հանրապետական, իրանց Արարատ TV կարծեմ խմբագիրներ, պատմաբան, իրան ես երբեք չեմ ասի, որ հանցագործողի կա, ես երբեք չեմ տվել, չեմ էլ տա, որտեվ դա հիմք չկա, բայց այն ինչ որ այսօր կատարվել է Միրան Հակոբյանի հետ, նայենք նախ ինչա կատարվել։
Սա այն հատվածն է, որտեղ այսօր ծեծի է ենթարկվել Միրանը Հակոբյան քաղաքագետ, իդեպ սա հենց իր մեքենան է։ Ոստիկանության աշխատողներն այս բանի տեղում աշխատում են։ Նրանք իմ հարցերին որևէ կերպ չպատասխանեցին, պարզվեց արդեն առգրաված են տեսանյութերը։ Եվ ահա Դալմայի մոտ այս բնակելի շենքի հարևանությամբ, խնդրեմ, որտեղ տեսախցիկները հստակ ֆիքսել են, դա հաստատ է, որ հստակ ֆիքսել են, փաստորեն ծեծը 1:30 է տեղի ունեցել, երեք դիմակավորված անձ հարձակվել է Միրան Հակոբյանի վրա, սա իր մեքենան է։ Մի խոսքով հանրապետականները նույն բանն իրականացրել են իրենց իշխանության ժամանակ։ Սա ոչինչով չի արդարացնում են ինչ որ հիմա արել են։ Բնականաբար հանցագործություն է սա եւ մեղավորները ինչպես այն ժամանակ չէին գտնվում, հիմա է չեն գտնվելու, որովհետեւ սենց արարողություններ, հա, ծեծ, դիմակավորված, ջար, փշրել, մեքենա ջարդել, այրել, հա, պատեզներում ծեծել, սպանել, դա արվել են բոլոր ժամանակների բոլոր իշխանությունների կողմից։ Դա իրենց մենաշնորհն է եղել։ Հիմա ուղղակի այս ինցիդենտը հանցագործություն կոչելով ես պետք է հիշեցնեմ Միրան Հակոբյանին են բոլոր նմանատիպ հանցագործությունները, որ կատարվում էր իրենց իշխանության ժամանակ։ Հասկանում եք, հարգելի Միրան Հակոբյան, որ դուք ստեղծել եք այս համակարգը, որ հիմա ձեր դեմ աշխատում։ Հիշում եք, ես սա մասին պատմեցի, երբ որ Էյնզեյնշտեյնի մասին էի պատմում, ռեժիսոր, որ Էյնզեյնշտեյնին ջարդում, փշրում, ծեծում էին, հարցաքննում էին երկար տարիներ, որ ինքը խոստովանել էր ինչ-որ հանցագործությունների մեջ, որտեղ պահել է պլյոնկեքը, կադրերը։ Բայց նա ապրեց Ստալինից երկար, ու ամեն անգամ, որ իրան կանչում են հանցաքննության, նոր քննիչ էր քննում իրան, պարզվում էր նախկինին գնդակահարել է։ Ասում եք, այս համակարգը ինքն իրան խժռելու հատկություն ունի։ Վաղը նույն բանը լինելու է այսօրվա ԿՊ-ականների նկատմամբ ես դրա համար եմ ասում։ Այ երբ որ դուք Միրան Հակոբյան, այդ ժամանակ դուք ինքներդ կդատապարտեիք, այսօր ձեզ չէին ծեծի։ Հասկանում եք։ Դուք չեք դատապարտել, դուք այդ համակարգը փոխանցել եք անտիժ պահած, շիրիֆով կարած, իդեալական մակարդակի վրա բերած հանցագործության իմաստով փոխանցել եք Փաշինյան Նիկոլին ու երկար ժամանակ սպասարկել եք ձեր կադրերով, հա, Օսիպյանով, Արտուր Վանեցյանով, այն իդիոտ դատախազյանն ինչ էր, անթելիզանում մոռանում, այն որ Սերժի հանցագործ դատախազն էր, բայց 4 տարի աշխատեց Նիկոլ Փաշինյանի համար։ Էլ ես դա անունը մոռացա։ Մի խոսքով, ձեր համակարգն է փոխանցած Փաշինյան Նիկոլ, այսօր աշխատում է ձեր դեմ, բնական, վաղը աշխատելու է ԿՊ-ի դեմ, վաղը աշխատել է նույն ոստիկանների դեմ, որ հանկարծ մի օր կարող է մտածեն, որ լավ չի։ Ծեծելով պրծնեն լավ է, որովհետև համակարգը երբեմն նաև սպանում է, չէ, մենք էլ դա գիտենք։ Ափսոսելով այս դեպքի համար, ուզում ես որ հանրապետականներին, ոչ միայն հանրապետականներին, առավել ևս ԿՊ-ականներին ասեմ։ Միրան Հակոբյանը ոչ մի վատ բան չի արել։ Ինքը ոչ հանցագործ էր, ոչ օլիգարխ։ Բայց դուք ծայրից ծայր, դուք ծեծելու, վառելու, գնդակարելու աղվենք եք։ Եթե ձեր բախտը բերի, մենք ձեզ կարողանանք դատենք ուղղակի։ Դա կլինի ձեզ փրկությունը։ Եթե ոչ, ուրեմն ոչ միայն բժշկական դիմակներով, ինչպես ես այն ժամանակ ասեցի, հա։ Ոչ միայն ծեծել գնալ, ոչ մեկ չի կարող կանխատեսել ձեր այդ ինչերը կատարվելու։ Ոչ մեկ։ Դա համար եմ ասում, թողեք գոնե մի հատ իրավապաշտպան, մի հատ դատավոր, գոնե մի հատ դատախազ, որ մնա, որ վաղը ձեր գործերը քննի, ձեզ փրկի, գա ձեզ ձեր կացարաններում տեսակցության։ Տենց է կյանքը։ Տենց է, մի արա, որ քեզ չանեն վաղը։ Անում եք, պատրաստ եղեք, նաև վայելելու այն ինչ որ ցանել։ Այսօր մամայր այսքանը, դա մնաց։